Ողջույն բոլորին, շատ ուրախ ենք, որ մեզ միացել եք այսօր։ Խոսելու ենք շատ ակտուալ թեմայով, իհարկե, թե ինչպես գաղափարից անցնել բիզնեսի։ Մեր այսօրվա բանախոսը Զովինար Սարգսյանը, կարճ կներկայացնեմ իրեն, իսկ հետո խոսքը կփոխանցեմ իրեն։ Զովինարը Հայաստանում առաջին բիզնես դպրոցի հիմնադիր տնօրեն է, ուսանողի տան համահիմնադիր և Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի բաժնի դասախոս։ Զովինարը ավարտել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը ստանալով ասպիրանտի աստիճան մարքեթինգի և բիզնեսի կազմակերպում ոլորտում։ Զովինար ջան, նացած է, երևի դու շարունակես։ Շատ լավ։ Նախ շնորհակալություն Տաթևիկ ձեզ, ավեսեմ Awesome Foundation-ին նման հնարավորության համար։ Վստահ եմ ներկաներից շատերը ծրագրի մասին գիտեն, նաև շատերը շահառու են կամ ինչ-որ ծրագրերով մասնակցում են։ Տաթևիկը նշեց իմ մասին, այս պահին որևէ ավելացնելու բան չունեմ, պարզապես կուզենամ առաջին հերթին բոլորին շնորհակալություն հայտնեմ, որ ժամանակ եք տրամադրել այսպես փորձի փոխանակման, գիտելիքի հմտությունների ստացման։ Կուզենամ, որ քանի որ այսօր այսպես լսարանը մի փոքր շատ տարբեր է ու ցավոք ժամանակի առումով այս պահին 70 հոգի են, հնարավորություն չենք ունենա բոլորին լսել, այսինքն հասկանալ ով որ ոլորտում է, ինչ հետաքրքրություններ ունի կամ ինչ ծրագրեր ունի, ես առանձնացրել եմ այսպես կարևոր կետեր, որի մասին անպայման կնշեմ, ինչն է կարևոր սովորաբար գաղափարից բիզնես անցնելու համար, ինչ հիմնական կետեր կան, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել, որպիսի ավելի քիչ այսպես ձախողումները լինեն կամ ավելի շատ ճիշտ կենտրոնանանք, և կակնկալեմ, որ անպայման դուք էլ հարցեր տաք, այսինքն որ պահին որ հասկանաք, որ այդտեղ հարց ունեք, ինձ կարող եք այդ պահին ընդհատել, ձեր հարցը տալ ու փորձեք ամեն ինչ ավելի ինտերակտիվ անցկացնել։ Ամենակարևորը դուք այսօր, այսպես ես ինքս այսօրվա հանդիպումը կհամարեմ արդյունավետ, եթե մեր հանդիպումից հետո ինչ-որ այսպես ալիքներով իմանամ, որ օրինակ ձեզանից շատերը ինչ-որ գաղափարներ են կյանքի կոչել կամ ինչ-որ ծրագրեր են իրականացրել, իհարկե մեզ էլ որպես ձեր այսպես խոնարհ ծառա բան այդ ճանապարհին բան կանեք, էլի մեր ռեսուրսները կփորձեք օգտագործել։ Հիմա մի քանի կարևոր բանի մասին կուզենամ սկսել։ Նախ առաջին կետը, որ ես որ ինչի մասին միշտ նշում եմ, դա ինձ համար ոնց որ մարդիկ երկու կարևոր ուղղության են, հա, բաժանվում, կատարողներ, այսինքն մարդիկ, ովքեր որ իրենց հիմնական նպատակը լինում են նա ինչ-որ մասնագիտություն, ինչ-որ հմտություններ ձեռք բերել, հետո անցնել ինչ-որ ընկերություն կամ ինչ-որ միջավայրում, սկսեն ինչ-որ պրոցեսներ կազմակերպել, համակարգել, այսինքն աշխատակից են լինում։ Եվ երկրորդ տեսակի մարդիկ իմ համար դրանք ստեղծողներն են, գործարարներն են, որոնց նպատակը իրենց միջավայրում, իրենց շրջապատում, այն համակում, որտեղ որ իրենք գտնվում են, իրենք իրենց վրա պատասխանատվություն են վերցնում և փորձում են ինչ-որ գաղափարների, ծրագրերի, իրականացման կյանքի կոչման միջոցով իրենց միջավայրում որևէ բան փոխեն, հա։ Այսինքն երկու հիմնական ուղղություն որպես այդպիսին, աշխատողներ, մարդիկ, ովքեր որ կատարողներ են, իրենց տրվում են հստակ առաջադրանքներ, խնդիրներ և իրենք կենտրոնանում են այդ խնդիրները լուծման վրա, և երկրորդը ստեղծողներ, մարդիկ կամ գործարարներ, ում նպատակը իր շրջապատում որևէ արժեքի ստեղծումն է, օգտակար բան, որը հասարակության մեջ իրենց միջավայրում շատ մեծ թվով մարդկանց կյանքում դրական փոփոխություն կբերի։ Ինքս շատ ոնց որ այսպես բախվում եմ այն հարցին, օրինակ շատերիս մոտ լինում է, չէ՞, որ ասում ենք, վայ, շատ գաղափարներ ունեմ, շատ մտքեր ունեմ, բայց չեմ կողմնորոշվում, օրինակ, որտեղից սկսել կամ որը կյանքի կոչեմ, հա, և այդ ընտրության շրջանակում, երբ մենք անընդհատ լիքը մտքեր ենք ունենում և չենք կարողանում ֆիլտրացիա անենք, չենք կարողանում կենտրոնանալ ինչ-որ մտքերի վրա, դա բերում է նրան, որ մենք ոչ մի գաղափար էլ կյանքի չենք կոչում, այսինքն վերջնարդյունքում այդպես էլ չենք կենտրոնանալ ունանում մեկի վրա, ֆոկուս չենք լինում որևէ գաղափարի, որևէ ծրագրի վրա, և ինքը որպես այդպիսին կյանքի չի կոչվում,
Հիմա այստեղ ամենակարևոր բանը ես որ իդեպ նաև այսպեսի մեկ բան ասեմ, այն օրինակները եւ այն ոնց որ кейսերը որ բերելու եմ, ես բերելու եմ պրակտիկայից ու նաև իմ օրինակից, որի միջով ինքս անցել եմ, հա, այսինքն գրքային կամ ինչ որ այսպես տեսական բաների մասին չեմ խոսելու, այն ինչը որ իրական կյանքում ինքս բախվել եմ եւ իրականում շատ հավանական է, որ նաև ձեզ մոտ դուք կբախվեք այդ բոլոր հարցերին։ Առաջին հարցը ոնց հասկանալ, որ գաղափարը կյանքի կոչել, որից հրաժարվել, այդ ֆիլտրացիան ոնց անել, դա ոնց որ երկու կարևոր հարցադրում կա, որ պետքա ձեզ տակ։ Առաջինը, ինչն եմ ես շատ սիրում անել, այս մեկ, այսինքն ինչն է ինձ ավելի հոգեհարազատ, ինչն է իմ մտահոգությունների շրջանակում, եւ երկրորդը, ինչ խնդիր կա, որ ես ամենալավագույնը դա կարող եմ անել։ Վստահաբար մեզանից յուրաքանչյուրը, ու հա, մեկ էլ նաև այստեղ մի հատ բան եմ ասեմ, որ ոչ մեկը ի սկզբանե ոչ գործարար է ծնվում, ոչ էլ ասենք ինչ որ կատարող, դա այդ ամբողջը մեր որոշման արդյունքն է, մենք ենք որոշում։ Ու եթե ինչ որ մեկը առաջին կամ երկրորդ շրջանակում ա լինում, դա կախված է նրանից, թե ժամանակի ընթացքում մենք մեր ինչ հմտությունների վրա ենք աշխատում։ Այսինքն, եթե մեր նպատակն է, որպեսզի մենք լինենք ստեղծող, դա նշանակում է, մենք պետք է աշխատենք մեր այնպիսի հմտությունների վրա, ինչպիսին է, օրինակ, ճկունությունը, որոշումների կայացման արագությունը, ռիսկի դիմելու պատասխանատվությունը, պատրաստակամությունը։ Ասացիս միտքը կանում աննանուն, որ ի սկզբանե այստեղ գտնվող այս պահին 75 հոգիներ կարող են լինել ստեղծող մարդիկ, այսինքն ձեզանից յուրաքանչյուրը կարող է վերցնել ինչ որ մի հատ գաղափար, ինչ որ մի հատ փոքրիկ խնդիր, հիմա դրանց մասին էլ կանադառնան, եւ դա դարձնել մի հատ մեծ ծրագիր կամ մի հատ մեծ product կամ մի հատ մեծ ընկերություն։ Հետևաբար այստեղ ուզում եմ սա անպայման ֆիքսենք, որ երբեք չմտածենք, որ դե եթե այս մարդը օրինակ ստեղծել է նման մեծ կամպանիա կամ ինչ-որ բան, ինքը իծնե այդ հնարավորությունները ունեցել է, ես չեմ կարող ունենալ կամ ես այդ մեկնարկային հնարավորությունները չունեմ, հատկապես հիմա, երբ մեզանից յուրաքանչյուրը եւ տարածքային առումով եւ աշխարհագրական առումով եւ հնարավորությունների տեսանկյունով գրեթե ոչ մի սահմանափակում չունենք։ Երբ որ դուք համացանցով որոնեք բիզնես գաղափարներ, որոնք որ կարելի է իրականացնել, միլիոնավոր ցանկ կբերի, որ վստահ եմ ձեզանից յուրաքանչյուրը իր համայնքում դա կարող է կոորդինացնել կամ կյանքի կոչել։ Այսինքն սա ֆիքսում ենք առաջինը, որ մեզանից յուրաքանչյուրը այդ հնարավորությունը ունի ստեղծող լինելու, ինչ որ խնդիր վերցնելու, դա դարձնելու ծրագիր եւ դրանով առաջ շարժվելու։ Երկրորդ կարևոր կետը, ինչպես նշեցի, քանի որ մեզ մոտ շատ մտքեր ու գաղափարներ են լինում ու այդ չկողնորոշման արդյունքում մենք հանգում ենք նրան, որ ոչ մեկ չեք անում, երկու հատ հարց եք տալիս ես. ի՞նչն եմ ես շատ սիրում, ի՞նչը ես ամենից լավը կանեմ։ Որտեվ մեզանից յուրաքանչյուրը վստահաբար ունի մի հատ հմտություն, դա էլ դուք պետքա ոնց որ ձեր ընդհանուր ձեր ճանաչելով հասկանաք, որ դուք ամենալավն եք դառնում եւ ամենաշատն եք սիրում, եւ սա էլ պետք է լինի ձեր ընտրության գաղափարների ֆիլտրացման ամենակարևոր ոնց որ հարորոշիչը, որովհետեւ եթե դուք վերցնեք մի հատ գաղափար, եթե դուք զբաղվեք մի խնդրով, որը որ դուք չեք սիրում կամ դա ձեր մտահոգությունների շրջանակում չի, դուք երբեք չեք կարող հաջողել մասնավորապես, օրինակ եթե ես ավելի պակաս եմ հետաքրքրված բնապահպանական խնդիրներով, իմ կրթությունից ելնելով, միջավայրից ելնելով, հետաքրքրությունից ելնելով, ես չեմ կարող այս ոլորտում անել մի բան կամ շատ ավելի վատ կանեմ, եթե համեմատենք այն մարդու հետ, ու մտահոգությունների շրջանակը, օրինակ, շրջակա միջավայրի պահպանությունն է, շրջակա միջավայրի բարելավումն է, պատկերացրեցիք, հետևաբար ի՞նչն եմ ես շատ սիրում եւ ի՞նչը ես ամենալավը կարող եմ անել։ Երկրորդ կարևոր կետը, տեսեք, ընկերներ, աշխարհում ինչ որ գոյություն ունի, սովորաբար ամենա ձեր մտքով հիմա ինչ կան բրենդ, ինչ կան ընկերություն, ինչ կան ապրանք ու ծառայություն, որ կանցնի, դրանց ստեղծման հիմքում ընկած են այս ինչի մասում, որ հեսա անցնելու ենք նաև 4-րդ, 3-րդ կետերի, եւ դուք ինչ որ մի հատ գաղափար եք մտածում,
Փորձեք հասկանալ, թե տվյալ գաղափարը մարդու ինչ կարիքի բավարարում, ինչ խնդիր է լուծում։ Պատկերացրեցիք, որտեվ աշխարհում ինչ որ գոյություն ունի, սնունդ, տեղափոխման ծառայություն, հագուստ, ամեն ինչ, ինչ այսպես որ դուք մտնում եք սուպերմարկետ կամ մտնում եք խանութ կամ համացանցից ինչ որ բան եք գնում, ցանկացած բան ստեղծված է ելնելով մարդու հիմնական բազային կարիքներից։ Մենք բոլորս ունենք այսպես բնությունից տված կարիքներ, որ բոլորի մոտ կա, եւ այն անհատները, ովքեր որ ստեղծում են ապրանքներ եւ ծառայություններ, որոնք որ մարդու կարիքներն են լուծում, խնդիրներն են լուծում, իրենք հաջողում են։ Եվ ոնց հասկանանք, որոնք են այդ փոքր կարիքները, սրա ամենադասական օրինակը ես կխնդրեմ նաև ձեզ մոտ ընկերներ նաև նշումներ անեք, ովքեր են լսել Մասլոուի բուրգի մասին։ Ովքեր լսել են կարող են ձեռք բարձրացնել։ Սպես ես իջնեմ, տեսնեմ, բականի շատ մարդիկ լսել են, եթե ոչ Տաթևիկ, եթե դժվար չէ, կարող եք դուք նույնիսկ այսպես հիմա նամակ բանով գրել, չատով գրել, իրենք հետո ուսումնասիրեն են, Մասլոուի բուրգ։ Գրեմ, այն։ Տեսեք, աշխարհում ինչպես նշեցի, ցանկացած գաղափար, որ ստեղծվել է, նշեցի, որ իրենք բավարարում են մարդու բազային կարիքները։ Եվ այդ բազային կարիքները, որպեսզի հասկանանք, մենք ոնց որ առաջնորդվում ենք, այսպես ասած, Մասլոուի բուրգով, հա, որը որ ունի 5 հիմնական, այսպես բաղադրիչ ասեմ կամ կոմպոնենտ ասեմ, առաջինը դա ֆիզիոլոգիական պահանջմունքներն են, այսինքն այն կարևոր բաները, որ անհրաժեշտ են մարդու ապրելու համար, այսինքն սնունդ, այնտեղ քուն, տեղաշարժման հնարավորություն եւ այլն, առանց որի, որ առավոտյան, որ մենք զարթնում ենք, բոլորս դա իրականացնում ենք։ Երկրորդ կարևոր պահանջմունքը դա անվտանգության խնդիրն է, այսինքն մեզանից յուրաքանչյուրը ունի աշխատանքի, մեր ընտանիքի, միջավայրի ընդհանուր, հա, այն միջավայրը, որտեղ որ ապրում ենք, դրա անվտանգության ապահովման խնդիր։ Ներեգություն։ Ես նաև մի փոքր վատառողջ եմ, բայց հուսամ ամեն ինչ լավ կանցնի։ Երրորդ կարևոր կետը, ընկերներ, Մասլոուի բուրգում որ կարևոր է, դա պատկանելիություն է։ Տեսեք, մեզանից յուրաքանչյուրը որևէ մի համայնքի, որևէ մի միջավայրի պատկանում է, հա, եւ մեզանից յուրաքանչյուրը գնումները, իր ամենօրյա վարքագիծ, իր գործունեությունը կազմակերպում է այն միջավայրում կամ այն համայնքին համապատասխան, որտեղ որ ինքը գտնվում է։ Հաջորդ կարևոր կետը դա ոնց որ այսպես ասեմ, պատիվն է, այսինքն մեզանից յուրաքանչյուրը ունի հարգված լինելու, չէ՞, գնահատված լինելու եւ այլն, այսպես կարիք, եւ ամենավերջում դա ինքնաիրացման կարիքն է, դա կրթվելն է, զարգանալն է, նոր հմտություններ ձեռք բերելն է։ Հիմա ինչի՞ եմ ես 5 կետեր նշում ու անպայման ասում, որ անպայման ուսումնասիրեք, որովհետև ցանկացած ապրանք եւ ծառայություն, որը որ ստեղծված է, իրենք միտված են մեր այս 5 կարևոր բազային կարիքները լուծելու։ Պատկերացրեցիք, հիմա եթե դուք ինչ-որ մի հատ գաղափար եք մտածում, օրինակ, չգիտեմ, մտածում եք հյուրատնային բիզնես բացելու մասին, չէ՞, դուք պետք է հասկանաք ինքը մարդու սպառողի ինչ կարիքն է բավարարելու, հա, ֆիզիոլոգիականն է բավարարելու, անվտանգությանն է բավարարելու, ինքնաիրացման, այսինքն բուրգի, ու ես երբ որ նշում եի ընկերներ, ֆիզիոլոգիականը դա ամենաներքևի հատվածում է գտնվում, այսինքն ամենակարևորն է։ Պատկերացրեցիք, որովհետև եթե մարդը չի կարող մտածել ինքնաիրացման մասին, եթե օրինակ ինքը ունի սնվելու կամ ինքը ունի, չգիտեմ, քնելու բազային պահանջմունքներ, հետևաբար այն գաղափարները կամ այն բիզնես ծրագրերը, որոնք որ բավարարում են այս բուրգի ներքևի հատվածում գտնվող կարիքներ, այդ բազային, իրենք ավելի շատ հաջողելու հնարավորություն ունեն։ Պատկերացեցիք, որքան որ բարձրանում է
Այսինքն երկրորդ կետում դա անվտանգությունն էր, հետո պատիվն էր, հետո ինքնաիրացումն էր։ Ինչ կան որ բարձրանում է դեպի վերև, այնքան մարդու համար տվյալ ոնց որ ապրանքներն ու ծառայությունները դառնում են երկրորդային։ Դուք եթե այսպես պայմանական օրինակով բերեմ, մենք ունենք ամենօրյա հիմնական պահանջմունքներ, չէ՞, սնունդ գնելու, բայց օրինակ հյուրանոցային բիզնեսից մենք ամսվա մեջ քանի անգամ ենք օգտվում, դա մեզ համար առաջնային է, թե ոչ, չէ՞։ Հետևաբար ցանկացած միտք, ցանկացած գաղափար, երբ որ դուք սկսեք մտածել, միշտ փորձեք ոնց որ իրեն անցկացնել, այսինքն հասկանալ, թե ինքը Մասլոուի բուրգի, որ ենթաբաժնում է գտնվում, եւ նորից որքան որ ինքը բազային, այսինքն ներքերի հատվածում է, այնքան իր ռեալիզացման, այնքան իր իրականացման հնարավորությունը, նաև պահանջարկը շատ ավելի մեծ կլինի։ Ու այստեղ իհարկե նաև ցանկացած բիզնես գաղափար կյանքի կոչելու հետ կապված, ճիշտ ասա, մի փոքր մասնագիտական է, բայց ուզում եմ, որ անպայման ֆիքսեք, որ բնության մեջ մի հատ կարևոր բան կա, էլի, դա պահանջարկի ու առաջարկի օրենքն է, ովքեր են ծանոթ դրա։ Այսպես մի հատ բանով ձեռք բարձրացրեք Zoom-ով։ Այսինքն նաև դուք որպես ստեղծող մարդիկ միշտ պետքա այս բալանսին, պահանջարկը դա ոնց որ սպառողների կողմից ներկայացված պահանջներն են, առաջարկը այն ինչը որ ընկերություններն են ներկայացնում, եւ ցանկացած ապրանք, ցանկացած ծառայություն, երբ դուք ստեղծեք, պետքա հասկանաք նաև դրա պահանջարկն ու առաջարկը ինչքանով է բալանսավորված, այսինքն ինչի են աշխարհում շատ գաղափարներ ձախողում ստարտափերի, հա, այսպես 80% եւ այլն ձախողում են, որովհետեւ իրենք ստեղծվում են ելնել, այսինքն իրենք ստեղծվում են կամ առանց շուկան ուսումնասիրելու կամ առանց նաեւ պահանջարկի գոյության, հա, սովորաբար տեսեք բիզնեսներ կա, որ իրենք են առաջարկը ստեղծում, իրենք են պահանջարկը ստեղծում, այսինքն տեսեք մի 10-20 տարի առաջ մեզանից ոչ մեկ չէր պատկերացնում, չէ՞, որ մեր ձեռքին կարա լինի հեռախոս, որը որ ամեն ինչ անում է, չէ՞, բիզնեսները այդ պահանջարկը մեզ մոտ ստեղծեցին, բնականաբար այն գաղափարները, այն բիզնեսները, որ իրենք են պահանջարկ ձևավորում, իրենք ավելի շատ հաջողելու հնարավորություն են ունենում, ճիշտ է, այստեղ մի փոքր ժամանակատար է լինում, որտեղ դուք պետք է ձեր սպառողներին սովորեցնեք դրա օգտվելու, դրա հմտությունների մասին, բայց երկարաժամկետում մեծ հաջողություն ունենում եք։ Հետևաբար այստեղ հաջորդ կարևոր կետը դա պահանջարկի ու առաջարկի բալանսը նայելն է, այսինքն հասկանալ այն գաղափարը, որ դուք փորձում եք կամ պլանավորում եք կյանքի կոչել, դրա պահանջարկի ու առաջարկի հարաբերակցությունը ինչքան է, սպառողները ինչպես կընդունեն դա, կամ դրա կարիքը կա թե ոչ։ Երրորդ կարևոր կետը, երբ դուք ոնց որ պլանավորում եք ինչ որ ոնց որ ծրագիր իրականացնեք, այստեղ երեք կարևոր կոմպոնենտ կա, որ պետքա հաշվի առնեք։ Առաջինը ձեր գաղափարը կամ ձեր ծրագիրը խնդիր լուծում է թե ոչ, սա համար մեկ կարևոր բանն է, որտեվ նշեցի, չէ՞, որ ստարտափերի դեպքում մեծ մասը ձախողում է, որտեվ իրենք ճիշտ է, կարող է լավ բան են, տենց ինչ որ փոփուշ ապրանք կամ ծառայություն են ստեղծում, բայց իրենք տեսականորեն պրակտիկայում խնդիր չեն ուծում սպառողի տեսանկյունից։ Եվ հետո մի հատ կարևոր բան էլ կա, երբ դուք ինչ որ գաղափար եք գեներացնում, դա նայեք ոչ թե ձեր տեսանկյունից, որ ասում եք, օրինակ ինձ համար սա կարևոր է, որ ստեղծվի, այլ փորձեք հասկանալ հասարակության մեջ դրա պահանջը կա, այսինքն մարդիկ դրա խնդիրը ունեն, վերջի վերջո ցենց մի հատ միտք կա, էլի, եթե դուք արտադրում եք մի հատ ապրանք կամ ծառայություն, որից որ մենակ դուք եք օգտվելու, շատ լավ է, որ ձեր դուրը գա։ Բայց եթե դուք արտադրելու եք կամ ստեղծելու եք մի բան, որը որ պետք է վաճառեք կամ որը պետք է շուկա դուրս բերեք, այստեղ շատ կարևոր է, որ հասարակություն, այսինքն հասարակության մեջ, սպառողների մեջ դրա պահանջը լինի։ Համար առաջին բան, ինքը խնդիր լուծող է թե ոչ, երկրորդը ինքը խնդիր լուծում է ու այդ խնդիրը լուծում է լավագույն տարբերակով։ Պատկերացրեցիք ինչի մասն է խոսքը, որտեվ ցավոք սրտի այսօր աշխարհում նոր բան կամ նոր հեծանիվ հորինելը արդեն իսկ կամ բարդ է,
կամ չեմ ուզում ասել անհնարին է, բայց գրեթե ամեն ինչ ստեղծված է ու տեսականորեն ինչ որ ձևավորվում է, ինքը արդեն գոյություն ունեցող ապրանքի կամ ծառայության, կամ ձևափոխված, կամ համալրված, կամ ինչ որ վերափոխված տարբերակ, հետևաբար առաջին կարևոր կոմպոնենտը ձեր գաղափարը պետք է խնդիր լուծի, երկրորդը ձեր գաղափարը այդ խնդրի լուծման լավագույն տարբերակը պետք է լինի, եւ երրորդը իհարկե ձեր թիմն է, թե ովքեր են անելու, որովհետեւ շատ երկերում դուք կարող եք ունենալ այսպես աշխարհը փոխող մտքեր, գաղափարներ, ծրագրեր, բայց դա շատ քիչ է եւ դա անող թիմ չկա։ Այսինքն դուք չունեք մարդիկ, ովքեր դա իմպլեմենտացնելու են եւ կյանքի են կոչելու, իրականացնելու են։ Այսքանի հետ կապված որևէ հարցեր կան, մինչեւ հաջորդ կետին անդրադառնամ, մյուսը մի փոքր երկար է։ Ոչ, պատմենք։ Ասկրեք, էլի ես Իվան հարցնեմ, եթե իհարկե կարելի է։ Ասեք, ես ներողություն, որ անուններով չեմ տեսնելով, հա, Կարան է։ Ջեման։ Ջեմա, ասեք։ Իվան հարցնեմ, ես մի բան հարցնեմ, այսինքն Մասլոյի բուրգը որքան բարձրանում է, այսինքն տվյալ ապրանքը այդքան հաջողված է։ Չէ, տեսեք, Մասլոյի բուրգի ներքևի հատվածում, ամենաստորին հատվածում մարդու ֆիզիոլոգիական պահանջմունքներ են, այսինքն նրանք առանց որոնք մարդը չի կարող ապրել։ Դա ծնվելն է, դա քնելն է, դա տեղաշարժվելն է։ Հետևաբար, եթե դուք ստեղծում եք որևէ ապրանք եւ ծառայություն, որը որ բավարարում է ֆիզիոլոգիական պահանջմունքը, դրա հաջողության հնարավորությունները շատ ավելի մեծ են։ Օրինակ, եթե դուք ստեղծում եք հացի արտադրամաս, իհարկե հացի արտադրամասը շատ տարբեր կարող է լինել, էլի, այդտեղ արդեն մի քիչ մարքեթինգի դաշտ ենք տեղափոխվում, բայց հացի հազարավոր տեսակներ կա, սովորական հաց, դիետիկների համար հաց, չգիտեմ, գուրմանների համար հաց, այսպես ոնց որ, եթե դուք մտնում եք այս շուկան, դուք բավարարում եք մարդու բազային պահանջմունքներին, պահանջմունքները, ձեր ապրանքը, ծառայությունը այդ խնդիրն է լուծում, դուք արագ հաջողելու հնարավորություն ունեք, բայց եթե դուք ստեղծում եք ապրանք, որը որ գտնվում է Մասլոյի բուրգի մարդու կարգի ամենավերևի հատվածում, օրինակ ինքնաիրացման, ենթադրենք դուք ստեղծում եք կրթական կենտրոն, որը որ մարդուն պետք է սովորեցնի բան, փափուկ հմտություններ կամ ինչ որ կրթական կենտրոն եք, չէ՞, բացում, այստեղ ձեր բիզնես ծրագրի, այստեղ ձեր product-ը որպես այսպես ամենօրյա պահանջ չունի, այսինքն մարդը եթե այդ կենտրոն չգա, ինքը կապրի, կգոյատևի, բայց եթե ինքը հաց չուտի, չի կարող գոյատևել։ Հետևաբար, որքան որ ձեր բիզնես գաղափարը, ծրագիրը Մասլոյի բուրգի ստորին հատվածում է, դուք որ բուր գնայիք, կտեսնեք, որ ինքը լայնանա, բարձրանալով նեղանում է։ Այսինքն, ինչքան որ վերև ենք բարձրանում, այնքան բուրգը նեղանում է, եւ այն գաղափարները, այն բիզնեսները, որոնք որ գտնվում են Մասլոյի բուրգի վերևին հատվածում, իրենք էլի խնդիր են լուծում, բայց իրենց առաջմաղման, իրենց զարգացման, շուկա մուտք գործման համար շատ ավելի մեծ ջանքեր ու այսպես ներդրումներ է պահանջվում։ Ես օրինակը բերեցի, տեսեք, դուք երկու օրինակ կարող եք վերցնել, հա, հյուրատնային բիզնես, ձեր կարծիքով ինքը Մասլոյի բուրգի ո՞ր հատվածում է գտնվում։ Պարտեմ, հիմա փորձեմ, իմ երևի երևի հատվածում, որովհետև երևի երևի հատվածում, ինքը ֆիզիոլոգիական չի, չէ՞, որտեղ եթե մեզանից յուրաքանչյուրը հյուրատուն չգնա, այնպես չի, որ չի կարող ապրել։ Բայց եթե մեզանից յուրաքանչյուրը չսնվի, բնականաբար արդեն չի կարող։ Պատկերացրեցիք, Ջեմա։ Այո, շատ շնորհակալություն։ Կան այլ հարցեր։ Ոչ։ Հաջորդ կարևոր կետը, ուրեմն առաջինը նշեցի, գաղափարների գեներացումը ոնց ենք հասկանում Մասլոյի բուրգի մասին, ոնց հասկանանք տվյալ գաղափարը, կյանքի կոչում ենք թե չէ, անցնում ենք երեք փուլերով, առաջինը ինքը խնդիր լուծում է թե ոչ, ինքը լավագույն տարբերակով է խնդիր լուծում, եւ երրորդը թիմը։ Հաջորդ կարևոր կոմպոնենտը որ կա,
Տեսեք, եթե ցանկացած գաղափար ունենալուց դուք կետերը կարող եք նաև նշել, ես հիմա այստեղ կթվարկեմ, 9 հիմնական բաղադրիչներ կան, որ ցանկալի է ձեր գաղափարը, միտքը, այսպես այդ կետերի միջով անցկացնել, որպեսզի ձեզ մոտ ավելի հստակ լինի ու հասկանաք այն միտքը կամ այն գաղափարը, որը որ ուզում եք կյանքի կոչել, ինքը որքանով իրատեսական է։ Առաջինը դա պետք է շատ հստակ ձևակերպեք, որնա ձեր ապրանքը կամ ձեր ծառայությունը։ Տեսեք, շատ դեպքերում մենք ունենում ենք ծրագրեր կամ բիզնեսներ, որ ասում ենք, օրինակ, ձեր գործունեությունը որն է, ենթադրենք վերցնում ենք հյուրատնային բիզնեսի օրինակը, չէ՞։ Ինքը ասում է, մենք համ հյուրատուն ենք, համ կրթական համալիր ենք, համ աշխատանքային տարածք ենք, համ չգիտեմ, այսպես ռեստորան ենք, այսինքն ինքը հստակ չի ձևակերպում, թե որոնք են, այսինքն այն հիմնական ծառայությունները կամ այն հիմնական կետը, որը որ ինքը մատուցելու է հաճախորդին։ Շատ կարևոր է, որպեսզի դուք ֆոկուս լինեք կամ շատ հստակ ներկայացնեք ձեր ապրանքներն ու ծառայությունները, որը որ մատուցելու եք հաճախորդին։ Եվ այստեղ մի հատ կարևոր բան կա, երբեք չփորձեք մեկ ապրանք ստեղծել ինչ-որ մի հատ ապրանք ու ծառայություն եւ դա վաճառել բոլորին, ձախողելու եք։ Այսինքն պետք է վերցնել կոնկրետ ապրանք, կոնկրետ ծառայություն եւ դա առաջարկել կոնկրետ հաճախորդի, կոնկրետ թիրախային խմբի, որտեւ դուք չեք կարող ստեղծել մի նույնիսկ ամենա այսպես դասական ապրանքը, որ շատ ցես տրիվիալ է, դա հացն է, ընդհուպ մինչև հացի արտադրության մեջ կա 50-ից ավել ուղղություն։ Պակերացնում եք, որ մտածում ես հացը բոլորին կարելի է վաճառել, չէ՞։ Այնտեղ առանձնացրել են հաց, լավաշ, լավաշի մեջ առանձնացրել են ուղություններ, հացի մեջ առանձնացրել են ուղություններ, այսինքն սրա ճիշտ է, ինքը նաև մարքեթինգային միտք ունի, որովհետև բիզնեսում մի հատ կարևոր բան է կա, դա դիֆերենցումն է, այսպիսի գործարանները մի հատ միտք ունեն, ասում են բոլոր ձևերը մի զամբյուղի մեջ պետք չի դնել։ Դա ինչով է պայմանավորված, որ զամբյուղ անկնելուց դու բոլորը չկորցնես, հա, այդ դիվերսիֆիկացիան կամ այսպես տարբերակման միտքը դրանում է, բայց երբ դուք ինչ-որ գաղափար կամ ինչ-որ ծրագիր պետքա կյանքի կոչեք, ապրանք ծառայություն բաժնում, այդ առաջին կետը շատ հստակ ձևակերպեք, թե որն է ձեր ապրանքը, որն է ձեր ծառայությունը, դուք հաճախորդին ինչ եք առաջարկելու, ու շատ կարևոր է, որ կոնկրետ թիրախի համար, ոչ թե ստեղծեք մի հատ բան ու բոլորի համար, այլ կոնկրետ հաճախորդների համար։ Երկրորդ կետը դա շուբան է։ Տեսեք, ցանկացած ապրանք ու ծառայություն, որ ստեղծում եք, դուք պետք է հասկանաք, թե դա որտեղ է վաճառվելու։ Մասնավորապես, օրինակ, բացի հյուրատներից, ինչ որ արտադրություն կա, դրա օրինակով բերենք։ Վարդուհի Օհանյան, դուք ոնց որ խոսում եք, բայց ձեր ձայնը չի լսվում։ Կարող եք կոնֆետների օրինակը բերել, չրային կոնֆետներ, շոկոլադի արտադրություն, կոնֆետներ օրինակ։ Ես կարող եմ գործող օրինակ ասել, եթե թույլ տաք։ Իհարկե։ Ես հիմա Մարալիկում կոնկրետ Շիրակի մարզում սպանդանոց եմ բացել, ես ոնց հասկացա, Մասլոյի այդ բուրգում առաջինն է, չէ՞ ինքը։ Այո, սնունդ։ Ու եւս երկրորդ բիզնես նախաձեռնությունը, որը որ հույսով եմ շատ շուտով կկայանա, Պրոտոլաբի Նոյեմբերյանի երեխաների հետ, դա ծխախոտի համար նախատեսված գրպանի այդ բաներն է, մոխրամանները, որտեղ որ այդ բաները գլանակի աթխոտները թողնում ենք, եւ մեկ էլ մակրապատիչներ մեր ընդհանուր գաղափարի համար, հույս ունեմ 3000 հատ արդեն պատվերի ոնց որ տարբերակը ունենք, որպեսզի բաժանենք երեխաներին, եթե աշնակից կամ գուսանագյուղից մարդիկ կան, իրանք արդեն նվեր ստացել են, մակրելու ենք, մակրապատելու ենք, միանշանակ, այո, ամսյուտի կուլինացիան, մակրապատման փառատոնը։ Հակոբին Մկոյան ճանաչում եմ, մեր լավ ընկերն է, ու չեմ ուզում ասել դուք լավ գործ եք անում, ուզում եմ ասել մենք բոլորս լավ գործ ենք անել։ Միանշանակ սա անձերի հետ կապ չունեցող մեր դաշտից տեղափոխեց ձեր դաշտը, էլ բոլորիս խնդիրն է։ Լավ, վերցնենք մոխրամանների օրինակը։ Տեսեք,
Շուկան, հիմա մոխրամանները արդեն արտադրել եք, ապրանքը, ծառայությունը հստակ ձևակերպել եք, որ պատրաստում եք մոխրամաններ, ձերքի մոխրամաններ, որը որ հանելու եք շուկա։ Երկրորդը, որտեղ է ինքը վաճառվելու, այսինքն պլանավորում եք առաջին, ինքը վաճառվելու է միայն Գյումրիում, ինքը վաճառվելու է նաև Երևանում, ինքը վաճառվելու է Հայաստանի այլ մարզերում, ինքը վաճառվելու է Արցախում, իրան տեղադրելու եք Amazon-ում եւ արտահանելու եք նաև միջազգային շուկա, եթե միջազգային շուկա որտեղ եք արտահանելու, Եվրոպա, եթե Եվրոպա կոնկրետ որտեղ, եթե Ամերիկա, էլի Ամերիկա շատ լայն հասկացություն ա, որտեղ, Կալիֆորնիա, Սան Ֆրանցիսկո, հետևաբար շատ կարևոր ա, որ ձեզ համար, առաջիկա, սովորաբար բիզնես պլանները բաժանում են 3 մասի, ծրագիրը, հա, 3 տարվա, 5 տարվա, 10 տարվա, բայց հիմա այդ ժամկետը շատ կրճատվել է, որովհետև շուկան, մարդկանց կարիքները, պահանջմունքները այնքան արագ են փոխվում, որ դժվար է, որ 3-5 տարվա պլան, մինչև դու 3 տարվա պլան ես մտածում, շուկայում լիքը բան է հայտնվում ու փոխվում, այլ չասեմ, մարդկանց կարիքներն են փոխվում, ասեք։ Չի լսվում, բայց ձեր ձայնը Վարդուհի։ Ես 1000 ներեգություն եմ խնդրում, ես այդքան էլ թվային չեմ, կարելի ասել լոր-լոր եմ թվայնանում, բայց կյանքը ստիպում է, ես ուզում եի հարցնել այդ ձեր ասածը ժամկետային առումով, կարող ենք նաև վերագրել համայնքների երկարատև ռազմավարական ծրագրերի մասով, այսինքն հասկացակ ես ինչ եմ ուզում ասեմ, ավելի գլոբալ պրոյեկտների մասով, գոնե ուղությունների մասով կարելի է 5 տարվա ունենալ, էլի։ Այո, կարճաժամկետը 3 տարին է, միջնաժամկետը 5, երկարաժամկետը 10 տարի։ Բայց նորից եմ կրկնում, հիմա ես դրա օրինակն էլ կբերեմ ու մի հատ կարևոր ուղղության մասին էլ կխոսեմ, ես հիմա ինձ մոտ նշեցի, ջայլի մասին կխոսեմ, հիմա քանի որ ոնց որ նշեցի եւ մարդկանց կյանքի տեմպը արագացել է, շուկաները արագ են փոխվում, մարդկանց կարիքները, պահանջմունքները ավելի արագ են փոխվում, տեղեկատվությունը ավելի շատ է, բնականաբար այլ ժամկետները ավելի կրճատվել են, բայց իհարկե այստեղ շատ կարևոր է նայել, թե մեր բիզնես գաղափարական ծրագիրը ինչ ոլորտին ա վերաբերվում, հա, որովհետեւ օրինակ եթե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք կարող ենք ընդում խոսել 3 ամսվա մի տարվա մասի, բնականաբար արտադրության, համայնքային զարգացման ծրագրերի մասով ինքը 3 տարին, 5 տարին կամ երկարաժամկետ 10 տարին միանգամայն ակտուալ է եւ կարելի է կիրառել։ Երկրորդ կարևոր կոմպոնենտը, եթե հետ վերադառնամ ոնց որ հիմնական կետի, դա շուկան է։ Շատ հստակ ձեզ համար պետք է որոշեք, թե ձեր ապրանքը, ձեր ծառայությունը կամ ձեր գաղափարը որտեղ եք իրականացնելու, որովհետև մենք հաջորդ կետերում անդրադառնալու ենք նաև մարքեթինգի կոմպոնենտի։ Եթե դուք չգիտեք ձեր ապրանքը կամ ծառայությունը կոնկրետ որ շուկայում է վաճառվելու, դուք ուղղակի չեք կարող ձեր մարքեթինգային ռազմավարությունը կամ ձեր գործողությունները ուղղորդված անել, հա։ Այստեղ եթե օրինակը բերեմ, բանկա, չէ՞, ոնց որ խաղի երկու տեսակ կա, մեկը paintball-ն է, որ ցենց խաղը կրակում ես, որին կկպնի, կկպնի, եւ կա, ասենք, bowling-ը, որ կոնկրետ շարված են բաները եւ նպատակային խփում ես։ Հիմա եթե դու չգիտես այդ քո շուկան որտեղ է, չես որոշելի սկզբան է, բնականաբար paintball-ի վիճակն է լինելու, էլի կկպնի, կկպնի, կաշխատի, չի աշխատի, եւ քանի որ նաեւ մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր գործարար ունի ռեսուրսների սահմանափակություն, ժամանակի տեսքով, ջանքերի տեսքով, ֆինանսների տեսքով, մարդկային ներուժի տեսանկյունից, հետևաբար յուրաքանչյուր գործարարի ամենակարևոր խնդիրներից մեկը, որ օգտակար գործողության գործակիցը կամ գործունեության արդյունավետությունը բարձր լինի, մենք անենք այնպիսի բաներ, գործողություններ, որի էֆեկտը ավելի շատ լինի։ Հետևաբար, երբ որ մենք ճիշտ շուկան որոշում ենք, մենք կարողանում ենք ֆոկուս լինել կոնկրետ շուկայի վրա եւ մեր ջանքերը ուղղորդել ավելի նպատակային ու ցակուցերի ոնց որ process չի լինում։ Սա երկրորդ կետը։ Երրորդ կարևոր ուղղությունը, ամենակարևոր կետից, ովը մեր հաճախորդը, ում համար է այս ապրանքը։ Այդ շատ-շատ կարևոր է։ Ես ամենասկզբից նշեցի, չէ՞, մարդիկ շատ, ու գործարարները շատ ցախողում են, որովհետև ասում են ապրանք են արտադրում, են ասում ենք ում համար, ասում են դե ով որ որ գնի։ Չէ, այդպես չի լինում։ Դու պետք է գոնե հասկանաս այլ բանա, որ ստեղը մի հատ ուրիշ կարևոր բանի մասին եմ ուզում խոսեմ, ձեր մոտ նշեք Պարետոյի կանոնը, տնտեսագիտության մեջ ինձ մի հատ օրենք կա, որ 20-80 կամ 80-20, որ
յուրաքանչյուր բիզնեսի 80% եկամտաբերությունը, ապահով մենք 20% հաճախորդները։ Պատկերացրեցիք, այսինքն ու բիզնեսի խնդիրն է, որ ինքը գտնի այդ 20%-ին, ով որ ապահովելու է, իր հիմնական այսպես շարժը եկամտաբերությունը։ Հետևաբար երբ մենք խոսում ենք ով է իմ սպառողի մասին, մենք այստեղ շատ հստակ այսպես իր մարկետը պետք է կազմենք։ Օրինակ եթե ծխախոտի այդ բաները վերցնենք, ձերքի սարքերը, որի մեջ պետք է ծխախոտի աղելցուկը դնել, օրինակ ձեր հաճախորդը կարող է լինել արական եւ իգական սերի 18-ից մինչև օրինակ 75 տարեկան ծխող անհատները, ովքեր որ ծխելու վարքագիծ ունեն, հա, որպես այդպիսի։ Եթե վերցնենք օրինակ հյուրատնային բիզնեսի օրենքը, ուստեղ երբ որ մենք խոսում ենք հաճախորդների մասին, սովորաբար սա մի քիչ սեգմենտավորումից է, չեմ խորանալու շատ ուղղակի ընդհանուր ասեմ, որ ձեզ մասնագիտական այսպես տերմիններով շատ բան չանեմ, կենցաղային ասած գրուզիտ չանեմ, վերցնում ենք իր սեռը, վերցնում ենք իր տարիքը, վերցնում ենք իր գնման վարքագիծը, այսինքն այդ մարդը ինչ շարժառիթներով է գնում կատարում, հա, իր ոնց էլ վարքագիծը որն է, եւ երկրորդ կետում էլ կարող եք նաեւ աշխարհագրական բանը նայել, այսինքն տարածքային առումով ինքը որտեղ է։ Եթե հյուրատնային բիզնեսի օրինակով ենք վերցնում, օրինակ դուք պետք է սահմանեք, որ իմ հիմնական ծառայությունը օրինակ էկոտուրիզմն է, ստեղեն հստակ բաց եք, ինչ եք հասկանում էկոտուրիզմ ասելով, իր մեջ ինչ է մտնում։ Շուկան ինքը գործելու է օրինակ Մեղրիում, հետագայում ես պլանավորում եմ, որ ինքը ֆիլիալ կունենա նաև Վանաձորում, օրինակ, եթե նման պլաններ կան։ Իմ հիմնական հաճախորդը լինելու է 25-ից 45 տարեկան տղամարդիկ եւ կանայք, ովքեր որ սիրում են Հայաստանը, սիրում են զբոսաշրջությունը, սիրում են բացահայտել Հայաստանը եւ ոնց որ հաճելին օգտակարի հետ են։ Ունեն իրենց վարքագծի մեջ բան տեղաշարժվելու կամ այսպես զբոսաշրջային կարգավիճակում լինելու վարքագից, պատկերացրեցիք, հետեւաբար այդ շատ կարևոր է այդ ոնց որ նկարագիրը հստակ բանալը, ձակերպելը։ Չորրորդ կարևոր կետը դա գործընկերներն են, այսինքն ձեր բիզնես ծրագիրը կամ գաղափարը կամ համայնքային զարգացման ծրագիրը իրականացնելու համար ովքեր կարող են լինել ձեզ գործընկեր։ Մասնավորապես օրինակ եթե վերցնենք հյուրատնային բիզնեսի դեպքում, էկո հյուրանոցի, դա կարող են լինել օրինակ տուրիստական ընկերությունները, դա կարող են լինել տրանսպորտային ընկերությունները, ովքեր որ կարող են ձեզ տուրիստներ բերել եւ տանել, դա կարող են լինել օրինակ գյուղացիական տնտեսությունները, ովքեր որ ձեր հյուրատանը կարող են օրինակ սննդով ինչ որտեղ ձեր պատրաստված սննդով ապահովել, դա կարող են լինել օրինակ հենդմեյդ կամ ձեռագործ իրեր պատրաստող տնտեսվարողները, ովքեր ում հետ դու կարող եք համագործակցել, իրենց ձեռագործ ապրանքները ցուցադրեն ձեր հյուրատանը եւ խաչաձև վաճառքներ իրականացնեն ձեր զբոսաշրջիկներին։ Այսինքն, երբ մենք խոսում ենք գործընկերների մասին, այստեղ այն բոլոր ոլորտներ, այն բոլոր կառույցները, որոնց հետ մենք կարող ենք համագործակցել մեր ծրագիրը կյանքի կոչելու համար։ Մոխրամանների դեպքում օրինակ դա կարող է լինել հումքի մատակարարը, վերջիվերջո ումից եք վերցնելու հումքը, որ կյանքի կոչ է գաղափարը, դա կարող են լինել այն բոլոր մարդիկ, ովքեր որ պատրաստելու են այդ իրեն բերելու են արդեն վերջնական ապրանքի տեսքի։ Լավ, կա էսկանի հետ կապված հարցեր, իսկ հետաքրքիր է ընկերներ։ Շատ հետաքրքիր է իրականում, մեջ արդեն երեք հետ եմ։ Այո, շատ հետաքրքիր է, ողջունում եմ բոլորին։ Ողջույն Արմեն ջան, ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն, դուք ո՞նց եք։ Ֆանտաստիկ։ Իմ կարծիքով անչափ հետաքրքիր է, ես առաջին անգամ կարելի ասել այս ֆորմատով մասնակցում եմ։
ես ոնց հասկանում եմ քննարկումների ինչ որ ժամանակահատված դեպի մենք։ Հաշուտ, հաշուտ, ես հիմնական կետերը կնշեմ, հետո կացնենք արդեն քննարկումների։ 5-րդ կետը դա թիմն է։ Այսինքն, տեսեք, ցանկացած գաղափար, էլի ծրագիր, համայնքային զարգացման ծրագիր սկսելուց շատ կարևոր է, որ նույնիսկ կարող է դուք այդ պահին չունենաք ձեր մոտ հավաքված թիմ, բայց դուք պետք է շատ լավ պատկերացնեք, թե ձեր բիզնես պրոցեսը կամ ձեր գաղափարը կյանքի կոչելու համար ձեզ ինչ թիմակիցներ են պետք լինելու։ Եթե վերցնենք հյուրատնային բիզնեսի օրինակը, այստեղ օրինակ ձեզ պետք է լինելու, եթե պլանավորում եք ունենալ օրինակ նաև էկո խոհանոց, ձեզ դուք կարիք եք ունենալու օրինակ ոլորտում հմտացած խոհարարի կարիք, դուք կարիք եք ունենալու օրինակ ադմինիստրատորի, դուք կարիք եք ունենալու օրինակ, չգիտեմ, անվտանգության աշխատակից, այս այն բոլոր, այսպես ձեր գաղափարի մեջ ինչ աշխատանքներ որ կան անելու, A կետից B կետը դուք որ պլանավորում եք, պետք է ֆիքսեք, թե ինչպիսի թիմա, ինչ որակավորման թիմակիցներ են ձեզ պետք լինելու, որպիսի ներգրավեն ձեր գործունեության մեջ եւ փորձեն գաղափարը կյանքի կոչել։ Նույնիսկ եմ կրկնում, սա չի վերաբերվում նրան, թե դուք այդ պահին ով ունեք ձեր կողքին, այլ վերաբերվում է նրան, թե ինչ մարդկային ռեսուրսներ են ձեզ անհրաժեշտ, որպիսի դուք կարողանաք ձեր ծրագիրը կամ ձեր գաղափարը կյանքի կոչել։ Հաջորդ կարևոր կետը դա հիմնական միջոցներն են, մասնավորապես օրինակ ինչ է ձեզ պետք, որպեսզի ձեր գաղափարը կյանքի կոչի, օրինակ տարածք, սարքավորումներ, հումք, համակարգիչներ, սեղան, աթոռ եւ այլն, այսինքն այն ամեն ինչը, ինչը որ պետքա, որպեսզի ձեր գործունեությունը կարողանաք կոորդինացնել, հա։ Հյուրատնային բիզնեսի օրինակով բերենք, այստեղ տարածք, բանի ննջասենյակի պարագաներ, խանութային պարագաներ, սարքավորումներ, սպասք եւ այլն, այն ամեն ինչը, այն նյութական միջոցները կամ հիմնական միջոցները, որը որ անհրաժեշտ է ձեր պրոցեսները կյանքի կոչելու համար։ Հաջորդ կարևոր կետը դա, լավ, այս ամեն ինչը արդեն ունենք, ապրանքը ունենք, շուկան որոշել ենք, սպառողին գիտենք ով է, գործընկերները ունենք, թիմը հավաքել ենք, հիմնական միջոցները ունենք, բա ո՞նց ենք սրա մասին տեղեկացնելու մեր հաճախորդներին։ Այստեղ գալիս է արդեն մարքեթինգը։ Իհարկե մարքեթինգի մասին անվերջ կարելի է խոսել, ու ինքը տենց լիք ուղություններ ունի, բայց մի հատ ուղղակի կարևոր բան եմ ուզում ասել, սա մի քիչ մասնագիտական տեսանկյունից, որ մարքեթինգը դա գովազդը չի մենակ, մարքեթինգը դա սոցիալական մեդիայի Facebook գովազդ միացնելը չի, այլ հիշում եք, ամենասկզբից մենք խոսում էինք մարդու կարիքների, բազային կարիքների մասին։ Ինչ։ Լավ մարդ լինելն է, նաև մարքեթինգ։ Այո։ Մենք խոսում էինք մարդու բազային կարիքների մասին։ Մարքեթինգը սկսում է հենց այն ժամանակ աշխատել, երբ մենք փորձում ենք մարդու բազային կարիքների հիմա վրա վերցնել խնդիրը, դա դարձնել լուծում, լուծումից հետո դարձնել ապրանք կամ ծառայություն։ Այսինքն այն պահը, հենց որ դուք ասում եք, ինչ բիզնես պետք է սկսեմ անել, այստեղից մարքեթինգի ոնց որ անը միանում է, ռուբիլնիկը միանում է, կերացեցիք, ու այստեղ երբ մենք խոսում ենք, հիմա կխոսեմ այս շղթայում արդեն ձեր ապրանքի ծառայության մասին, հաճախորդին տեղեկացնելու մասին, այստեղ on-line ու off-line հարթակների մասին, ու հիմա իսկապես կարող ենք արձանագրել, որ այսպես մարքեթինգի տեսանկյունից ցենց ֆանտաստիկ դարաշրջանում ենք էլի ապրում, եթե մի 10-20 տարի առաջ մեր հաճախորդի վրա դուրս գալը կամ ճանաչելը դա մի հատ ահռելի պատմություն էր, հիմա բոլորը սոցիալական մեդիա են տեղափոխվել եւ այսպես շատ վարկյանների ընթացքում կարելի է յուրաքանչյուր թիրախի վրա դուրս գալ, եթե իհարկե այդ գիտեք, բայց մի հատ կարևոր բան էլ կա, հեչ պարտադիր չի, որ այս ամեն ինչը ստեղծողը ինքը անի։ Մենք մի փոքր առաջ խոսում ենք թիմի մասին, չէ՞, ասես մի հատ խոսքած նա հրոմի պապի ծավալ կաթոլիկ պետք չի լիներ, ոնց որ ամեն մարդ պիտի իր գործով զբաղվի։ Դե ճիշտ է, ամենասկզբից հինադիրի ինքը ամեն ճանում, հա, համապանքն արտադրում, համառակումն անում, համ մարքեթինգն անում, համ գովազդն անում, բայց
շատ կարևոր է որ դուք իմանաք որ սրա համար կան մասնագետներ մարդիկ որ իրենք պետք է զբաղվեն ու մի հատ կարևոր բան էլ կա որ այսպիսի բան կա էլի մարդիկ մեզանից ամեն մեկը ոնց որ ցանկացած որոշում կայացնում է երկու բանի հիման վրա չէ ռացիոնալ ու իռացիոնալ այսինքն ռացիոնալ են դեռ բանական, որ ասենք տրամաբանական հստակ բանով եւ հյուսը էմոցիոնալ բանով process-ների ցիներով ցանկացած process-ներ ցանկացած ընդհանուր հիմա եթե վերցնենք ժամանակակից մարքեթինգի այսպես տրենդներից կարևոր կոմպոնենտներից մեկն էլ դա emotional marketing-ն է, emotional marketing-ն է, այսինքն շատ-շատ արդեն դժվար է մարդու վրա, այսպես կոպիտ ասած, չորու ցամաք ապրանք կամ ծառայություն վաճառելը։ Ու մի հատ կարևոր բան էլ կա, որ այս մարքեթինգի մեջ էս ինչը խորհուրդ կտամ, որ բանանեք, sense մեխի նման ֆիքսվի էլի ձեր մտքում, որ փորձեք մարդկանց օգտակարություն վաճառել, խնդրի լուծում վաճառել։ Այսինքն ոչ թե ասեք, բան, չգիտեմ, սա մեր բաժակն է, ինքը լավն է, ուտեն ձեր բաժակը գովեք, այլ փորձեք, օրինակ հիմա նույն դուք արտադրում եք ձերքի բան, չէ՞, այդ ծխախոտի։ Ինքը հաճախորդի համար ինչ խնդիր է լուծում, այսինքն դուք այդ կողմից նայեք, էլի, որտեվ ցանկացած դեպքում ապրանքի ապրանքը ծառայությունը լավ կամ վատ պետքա դիտել ոչ թե ընկերության տեսանկյունից, այսինքն այդ ապրանքի օգտակարությունը, այլ պետքա դիտել հաճախորդի տեսանկյունից, որովհետև երբ որ դուք ասում եք իմ ապրանքը վորակով է, չէ, սա շատ վերացական հասկացում է, որտեղ վորակը չես կարող չափել։ Այսա պետք է նայել հաճախորդի տեսանկյունից։ Միք ու կարևորը նաև երբ որ դուք անթադ շեշտում եք ձեր ապրանքի մասին հասկանալ այն բենեֆիտները կամ այն կարևոր կետերը, որ նշում եք, արդյոք ինքը հաճախորդի համար կարևոր է։ Կարող օրինակ հիմա տեսեք, դուք նշում եք, որ ձերքի մոխրամանը ինքը կարևոր է բնապահպանական խնդիր ալցում եւ այլ, բայց ծխող մարդու համար ինքը ընդհանրապես կարևոր չի։ Պատկերացեցիք, այսինքն պետք է միշտ նայել այդ օգտակարությունը, նայել հաճախորդի տեսանկյունից։ Ցանկացած բան, որ դուք մարքեթինգի այսպես առաջմղման, այսինքն հաճախորդին տեղեկացնելու մասով բան կանեք, կկոորդինացնեք, ցես ձեզ վեցրեք, տարեք դրեք ձեր հաճախորդի այսպես դիրքում ու ասեք, օրինակ, ես ինչ կուզենամ տեսնեմ, ես ինչ կուզենամ լսեմ։ Այլ ոչ թե արեք մի բան, որը որ ձեզ ա դուր գալիս կամ մտածում եք, տենց սիրուն է, ավելի գրավիչ է կամ ոնց որ ինքը կաշխատի, կաշխատի կամ չի աշխատի։ Նաև այստեղ մի քիչ ավելի խորք բան էլի մասնագիտական է, բայց ասեմ կուսումնասիրեք, ցանկացած գաղափարի դեպքում միշտ կա այսպիսի տերմին SWOT վերլուծություն, այս երևի այնքան են ասել արդեն զզվացրել են, բայց կարևոր է էլի ինչ խոսք, ոնց որ չեմ կարող դրա մասին չասեմ։ Ովքեր են լսել դա մասին։ Ես Արմեն, լսել եք դուք։ Ես լսել եմ, բայց ուզում եմ հիշեմ, որտեղ որ չիքեմ ինչպես էր կոչում։ SWOT, SWOT վերլուծություն։ SWOT ուժեր կողմեր, SWOT։ Ահա, տաթերիկ ջան կնշեք, չէ՞։ SWOT analysis, հա, տենց ինչ որ անգլերով եթե, ահա։ Այսինքն ինքը 4 հիմնական կոմպոնենտ բաղադրիչ ունի՝ ուժեղ կողմեր, թույլ կողմեր, հնարավորություններ ու վտանգներ։ Ձեր շատ ցանկալի իդեպ SWOT վերլուծությունը ես հիմա բնականաբար ասում եմ բիզնեսի տեսանկյունից, բայց շատ օրինակ խորհուրդ կտամ ժամանակ առ ժամանակ ձեզանից յուրաքանչյուրը, քանի որ յուրաքանչյուր ստեղծող մարդու համար կարևոր է նաև սեփական անձի զարգացումը, ժամանակ առ ժամանակ, օրինակ 3 ամիսը 1 կամ 6 ամիսը 1 ձեր սեփական անձի SWOT վերլուծությունը, օրինակ ո՞նա ձեր ուժեղ կողմը, ո՞նա թույլ կողմը, ինչ հնարավորություններ կա, ինչ վտանգներ կա, օրինակ, չգիտեմ, ձեր թույլ կողմնա լեզու մանալը, ձեր թույլ կողմնա վատ հաղորդակցվելը, ձեր ուժեղ կողմնա, օրինակ, որ դուք արագ ինչ-որ ինֆորմացիա եք յուրացնում, ձեր ուժեղ կողմնա դուք ռիսկի դիմող եք։ Պատկերացրեցիք, այսինքն անում են բիզնեսի տեսանկյունից, այնայվ անձի տեսանկյունից, դերնականաբար դեռքում շատ է պետք գալիս ձեր ասածը, շատ որովհետև եթե ձեր ասածը ծովինար ջան վերլուծում ես անգամ 3 ամիսը 1, ես կուզեի ամիսը 1 ամեն մի անհատ անի եւ ավելի շուտ ինքնազարգացումով զբաղվելով կհասնի մեծ արդյունքների եւ կյանքում եւ բիզնեսում, այո։
Տեսեք, ստեղ մի հատ ուղակի կարևոր բան ասեմ, ամենախոսքիս ամենասկզբում նշեցի, չէ՞, ստեղծողների ու կատարողների մասին, ուզում եմ նշել, որ հիմա հատկապես գործարար աշխարհում նաև այսպես շատ փոքր առաջություն ունենալով մարդիկ շատ-շատ ժամանակ են ծախսում ինքնազարգացման ու ինքնակատարելագործմանը։ Դուք չեք կարող, տեսեք, ամեն այն ապրանքը ու ծառայությունը, որը որ դու ստեղծում ես, ինքը շատ նման է քեզ։ Եթե դուք եթե մի քիչ այս համեմատակ բրենդները ոնց որ մարդկանց նման լինեն, ֆիրմաները ոնց որ մարդկանց նման լինեն։ Օրինակ դուք հիմա գոյեք, դիգիտալ ինչ որ ապրանքանիշներ կան, ինչ որ մարդկանց եք, չեն նմանացնում։ Մեկը բարի է, մեկը սենց ստրոգի է, մեկը մի քիչ խորացեք, որ խորանը կհասկանաք, որ իրանց մեջ ոչ մարդկային նմանություններ կտեսնեք, որտեվ այդ ամեն ինչի ստեղծողը մարդն է։ Մենք չենք կարող լավ։ Դներեք, էլ մի բան կարող եմ հարցնել։ Ասեք, Քրիստինե, չէ՞, ճիշտ եմ։ Այո, դուք որ ասում եք մարդուն նմանեցնենք բրենդին, հենց իմ քուրիկը ինքը որ աշխատում էր, մի ժամանակ աշխատում էր մարդկանց բրենդավորմամբ, ու ես զարմանում էի, թե դա ինչա, բայց դե ինքը բացատրեց ու որոշ չափով հասկացա։ Դուք որ ասեցիք, նոր հիշեցի դրա մասին, մարդու բրենդավորում։ Տեսեք, սա Քրիստինե ջան, սա մի քիչ ուրիշ թեմա է, կոչվում է ինքը անձի եւ անհատների բրենդինգ, դուք բոլորը ասենք մարքեթինգում էլ ընդհանուր հիմա շատ շատ sense տարածված է հեղինակությունները, օրինակ բլոգերները կամ կան, չէ՞, հայտնի հեղինակություններ, որ ասում ես սկզբից դու ես աշխատում քո անվան վրա, հետո անունը դու աշխատում քո հեղինակությունը դու աշխատում քո համար։ Ահա, հիմա ոնց որ այդտեղ իհարկե սա դժվար ճանապարհ, ոնց որ բրենդների կամ ֆիրմաների դեպքում է, որ դու մեծ ջանք ներդրում ես, չէ՞, դնում, որ այդ ընկերությունը հայտնի դառնա շուկայում, որակ ունենա, չոր խնդիր ունի, մարդիկ են, էլի մեզանից ամեն մեկը ոնց որ ստեղծվելա ոչ մի խնդիր լուծի։ Հիմա կարևորը որ ամեն մեկս այդ տեսնենք, էլի մեր խնդիրը որտեղ է։ Այդ արդեն ամենաառաջին կետին են գալիս, ինչն եմ ես սիրում, ինչը ես ամենալավը կանեմ, որ ուրիշներից ավելի լավ կանեմ։ Իսկ բոլորս հաստատ այդպես մի հատ բան ունենք, էլի, այդպես future-ը հայերեն բան։ Ապագա։ Future։ Հանդիպումը մի հատ բան ունենք, որ մեզ կան super ուժ ոնց որ։ Տաղանդ, էլի, տաղանդ։ Տաղանդ, այո։ Այստեղ մի հատ միտք կար, ասում էր, ես բերեմ, էլի, մեր դասախոս շատ այնց հավանել եմ, ասում է, բոլորը ծնվում են որպես հանճար, հետո դառնում են տաղանդ, հետո դառնում են մարդ։ Այսինքն, այնքան են այսպես կաղապարում, փակում, այնց ինչ որ բաների մեջ դնում, բոլորը դառնում են ստանդարտ իրար նման, էլի, բայց բոլորը ի սկզբանե ծնվում են, այն որ ոնց որ հանճար, էլի, այն որ ամենասկզբից ասում էի, ոչ մի գործարար, այնց որ ծնվում է, վկայականի մեջ չեն գրում, էլի, գործարար, այնց չի առանձնացնում, բոլորը նույն ձև են կբանանում, ու ամենակարևորը, ոչ մեկս մեկնարկային ոչ մի սահմանափակում չունենք, էլի, տեսականորեն որ նայում ես, այսօր աշխարհը այնքան բաց է, կարաս ասենք մեղրիում փոքր թաղում նստես, մի հատ ապրանք ստեղծես ու վաճառես, բան։ Չգիտեմ, Սան Ֆրանցիսկո օրինակ։ Լոս։ Օրինակ մեղրու չերերը։ Կներեք, դուք մեղրից եք։ Այո։ Հայաստանից եմ, ավելի նեղ մեղրից։ Ես էլ Քաջարանից։ Հա, բան, Սյունեցի եք, էլի։ Լավ դե բա։ Ա գորիսն էլ ստեղ է, ես էլ գորիսից եմ։ Լավ։ Տենց է։ Բոլորս Հայաստանից ենք, ամենակարևորը։ Միանշանակ, միանշանակ։ Բոլորս տարբեր, բայց միասնական։ Անշուշտ։ Հաջորդ կարևոր կետը մարքեթինգի մասին ասեցի, օնլայն եւ օֆլայն, այստեղ տեսեք, երբ մենք խոսում էինք հստակ ապրանքի շուկայի սպառողի մասին, եթե մենք այս 3 հարցադրումների մասով որոշում չկայացնենք, մեր մարքեթինգային ամբողջ այսպես ռազմավարությունը կձախողենք, որովհետև կծախսենք ահռելի շատ միջոցներ, ռեսուրսներ ու ինքը, քանի որ թիրախավորված չի, մենք անընդհատ փորձարկումն ենք անենք ու այնտենց մինչև հասկանանք վերջը մեր ապրանքի շուկան կամ մեր սպառողը ով է, բավականին մեծ միջոցներ կորցրած կլինենք, փոխանի, եթե ի սկզբանե մենք իմ նշած արդեն հարցադրումներին պատասխանենք ու անհրաժեշտ կատարենք։
Եվ ամենակարևորը վերջին կետը, դա ֆինանսներն են։ Մենք պետք է հասկանանք մեր բիզնես գաղափարը կամ ծրագիրը կյանքի կոչելու համար, որտեղից ենք ներդրումներ գրավելու։ Մասնավորապես, օրինակ, սեփական միջոցներն ենք ներդնելու, crowdfunding ենք անելու, ինչ որ մեկից ենք, բանկից ենք վերցնելու, այսինքն մեր ֆինանսական հոսքերը որտեղից է լինելու, որովհետև եթե այս մասը չենք պլանավորում, շատ դեպքերում լինում է նաև ընկերությունները, օրինակ, ինչ որ ստարտափ են սկսում, հասնում են ինչ որ կետի գումարը վերջանում է ու դե ամեն ինչ բրծնում է։ Բայց ինչի՞, որովհետև նախապես չեն պլանավորել, որ բալավ, եթե ասենք իմ միջոցները վերջացավ, հետո պլան B, պլան սցենարները պետք է մշակել, էլի, այսինքն ի սկզբանե պետք է հասկանալ, թե ֆինանսական հոսքերը որտեղից են լինելու։ Այստեղ մի հատ բան կա, ասում եմ, էլի crowdfunding-ի մասին հավանաբար լսել եք, չէ՞։ Արմեն, դուք լսել եք։ Ինձ թվում է բոլորս լսել ենք եւ դրանով ակտիվ հետաքրքրված ենք։ Ասում եմ, ցանկացած բիզնես սկսելուց այս ֆինանսների մասով է, դրա համար տենց բերեմ, գումար ներգրավել, ֆինանսներ, հա, ներգրավելու 3F-ի մոդել կա, family, friends, foolish, ընտանիքը, ընկերները ու հիմարները։ Այսինքն դե ընտանիքը, որտեղ ընտանիքն է, բնականաբար որ գնում ասես ինչ որ գաղափար են բանանում, որ չեն էլ ունենում, տենց քարի տակից գետնի վրից էլ գտնում են, տալիս են, ընկերները դե բնականաբար ներդրում անում են, այս հիմարներն էլ ոնց որ բանով էլի ճակերտների մեջ հիմարներ են, մարդիկ են հավատում են ձեր գաղափարի, ձեր ապրանքին ու ծառայությունը ներդրում են անում։ Այս ոնց որ ներդրումների 3F մոդելն է, էլի, friends, family, foolish, ու տենց կարող եք դրանով առաջնորդվել ու հա այդ մասով էլ չամաչեքել, էլի, որ ոնց որ օրինակ կա, չէ՞, որ ասում են օրինակ նոր Հայաստանում մի հատ կարևոր բան կա, բայց թեպետ այդ վերանում է, էլի, ես ուզում եմ այս ֆինանսական մասով ֆիքսել, ոնց է, չէ՞, որ նոր ինչ որ գաղափար ես կյանքի կոչում կամ ընկերություն ես բացում, ընկերները գալիս են, ասում են՝ «Բայ գնանք մեր ընկեր Գառնիկի մոտ, բանը անվճար ծնվենք», բայց ասիկ առաջին ինքը պիտի դեր ներդրում անի, էլի, ոչ թե ինքը գնա անվճար ծնվի, այլ ինքը պիտի, մենք պիտի այդ ոչ որ հոգեբանությամբ մտնենք, էլի, գործառնանք։ Ակողը ընկերը պետք է լինի։ Անշուշտ, դե առաջինը դուք ներդրում անեք, մի բանի մի քիչ թանկ բանանեք, որ ինքը կայանա, ոչ թե ասեք մեր ոնց որ Գառնիկի մոտ է, գնանք անվճար ծնենք, կամ բանի մեր նվարդի հյուրատունը գնանք անվճար մնանք, տենց սնանկացնենք ու հաջորդ օրը փակվի, էլի։ Այո, այո։ Էսքանի հետ կապված հարցեր կան, ընկերներ։ Ոչ։ Ես հարցեր չունեմ, բայց եթե հասնենք քննարկման փուլին, ես մի հատ առաջարկ ունեմ, էլի։ Ասեք, ասեք։ Նայեք, հիմա մի հատ sense նախաձեռնություն կա, այսպես որպեսզի այս մեր գիտելիքները ամրապնդենք, ես առաջարկում եմ այդ նախաձեռնությունը ոնց որ sense կետարկետ վերլուծելով արագարակ, էլի, գնանք եւ ամրապնդենք այս գիտելիքները, ուրեմն որն է նախաձեռնությունը, Սյունիքի գյուղերի համար շարժական կրթական եւ զարգացման կենտրոն, բայց այստեղ երկու բիզնես կառնված է իրար, էլի, որը որ ինքնաֆինանսավորվելու է, կապանում լինելու է food court, որը որ հիմնականում սպառելու է հենց այդ գյուղերում արտադրված արտադրանքը եւ իր շահույթի առյուծի բաժինը ուղղելու է այս կրթական մոդուլների, ասենք շարժական գոյությանը, ինքնասպասարկմանը եւ այլն, աշխատավարձային ֆոնդին եւ այլն եւ այլն։ Այսինքն ասենք մի հատ ոնց որ համսոցիալական ձեռնարկատիրություն եւ կլասիկ, այնու որ ասում է բիզնես գործարար մոտեցմամբ երկու հատ ցենց խառը մոդելինգ կարանք, թե շատ բարդ բան եմ ասում։ Կարող ենք, հիմա մի հատ հարց, ինքը ինչ խնդիր է լուծում։ Նախ առաջինը լուծումը իմ համար կարևորագույնը, ես այդպես եմ կարծում, կրթականն է, այսինքն ինֆորմացիան ամենամեծ եւ հմտությունները ամենամեծ ոնց որ կապիտալը, երկրորդը լուծումը համայնքներում արտադրվող արտադրանքի սպառումը, որը որ խնդիրա տվյալ գյուղերի համար, եթե սենց վերցնենք, խոսքը վերաբերվում է ծավ, ճակատեն, սրաշեն, շիկավող այդ հատվածին, որը որ հիմա մի փոքր դժվար հասանելի է։ Ահա, երրորդը լուծումա food court-ը, ուրեմն ենթակառուցվածքային խնդիր կապանում, որովհետև ես այնօրը կապանում չէի կարողանում սնունդ գնել, բայց մենք ուզում ենք կապանը դարձնենք տուրիստական կենտրոն, այսինքն ենթակառուցվածքները
համարյաթե կարելի ասել 0-ը։ Ուհ։ Քաղաքի վրա ներդրում, հա, համայնքային ծրագրեր ենթակառուցվածքներ։ Ուհ։ Այդ շահույթից։ Իսկ 4-ը արդեն բավականին մեծ աշխատատեղերա բացելու եւ այդ մարտիկ ինձ թվում է մեծ հաճույքով կաշխատեն այդպիսի գաղափարի իրականացման մեջ։ Շատ լավ, իսկ օրինակ Շուկան ուսումնասիրելը, գիտեք, որ օրինակ հիմա նման մի հատ գաղափար կա, շարժական կրթական լաբա, որը որ այսպես ավտոբուսի տեսքով այնք լսարանային, հա, պատտվում է տարբեր, նույնիսկ վերջերս իր բան արեցին, ֆանդրայզինգը փակեցին, գումարը հավաքեցին, էլի հիմա արդեն երևի լոնչ շուկա կհանեն, այդպիսի մի հատ պրոյեկտ կա, ես Տաթևիկ ուղակի եթե խնդիր չի նշումներանի հիշեցես, կուղարկեմ, սա ուղակի որպեսզի շուկան հասկանաք, էլի եղավ շատ բարի, ինձ օրինակ շատ հետաքրքիր է, ես տեղյակ չէի, հա, կա նման մի հատ անունը stream lab թե stream bus, այնց ինչ որ մեր մոտ է, այսինքն Հայաստանում է, Հայաստանում այնքը, հա, ինքը պտտես շրջելու է, ոնց որ online բան է, էլի շարժական կրթական կենտրոն է, էլի պտտվելու է տարբեր տեղեր սեմինարներ։ Ի՞նչ մոդել է այդ գաղափարը առաջացել, այն որ ասում է, եսլի գարանի իդոտ կմագամեդու, դու մագամեց իդոտ գարիա։ Ուհ։ Այդ սկզբունքով որը։ Այսինքն հիմա ստե ոնց որ առաջինը խնդիր լուծում է ու երկրորդ հարցը, ինքը արդյոք լավագույն տարբերակն է այդ խնդիրը լուծելու։ Նայեք, կներեք իմ ուսումնասիրություններով, օրինակ on-line, հա, ասենք ուսուցումը բնականաբար որակով մի փոքր զիջում է off-line-ին եւ երկրորդը հոգեբանական ստեղ արդեն կարևոր բանն է, որ մենք Սյունիքի գյուղերում բնակվող եւ իրանց ապագան յուղի հետ կապող երիտասարդներին հոգեբանորեն մեսիջ ենք ուղարկում, որ մենք ձեր կողքին ենք, ձեր հետ ենք եւ միջևերջ ձեր կողքին լինելու ենք։ Շատ լավ։ Իսկ օրինակ մտածել եք այդտեղ միջհամայնքային ինչ որ երիտասարդական կենտրոն բացելու մասին։ Ճիշտն ասած մտածել եմ, բայց քանի որ խնդիրը ծավալուն է, այսինքն ես եթե կարող եք մարտիկան չգիտեն, այդպիսի զարգացման կենտրոն հիմա ստեղծվում է Եղվարդ գյուղում, ուղղակի մարտիկան երևի աշխարհագրությունը չգիտեն, դա էլ մեր ցավերից մեկն է, էլի, որ մենք մեր հայրենիքի անկյուններ կան երբեք չենք էլ եղել։ Դա բայց դրան չանդրադառնանք, եւ մյուսը Դավիթ բեկ գյուղում է, որը որ զարգացման կենտրոնը կա, բայց այդտեղ կարևորա թե թիմը, հա, ինչ ենք մենք անելու այդ զարգացման կենտրոնում, ինչ ինֆորմացիա ենք տալու, ինչ կրթական ծրագրեր, որը որ իմ համար դեռևս հայտնի չի, էլի։ Հասկացա։ Տեսեք, իրականում գաղափարը նույնիսկ եթե շուկայում կա, էլ ոնց որ sense մի բան կա, էլի դրանից պետք չի վախենալ, դա նշանակում է իրենք նույնիսկ ճանապարհ բացողն են, էլի ոնց որ մարդկանց։ Միանշանակ, այո, միանշանակ։ Այստեղ կարևոր է, տեսեք, հիմա հիշում եք, մենք ապրանքի բաժնում նշեցինք, որ կարևոր է ֆոկուս լինել կոնկրետ ուղղությունների վրա։ Հիմա ձերը համ կրթականը, համ սնունդը, համ եւ ու շատ դժվար կլինի այդ բոլոր թևերով, չեմ ասում անհնար, որտեվ իրականում անհնար չի, բայց բոլոր թևերով մտնելը ինքն լրացուցի ջանք է պահանջում։ Հիմա եթե դուք ուսումնասիրեք այն տարբերակը, որը որ շուկայում կա, օրինակ փորձեք, ես շատ մանրամասն պարզապես Elmus պրոյեկտի բաները հնարավորությունները չգիտեմ, գիտեմ որ նման գաղափար կա, գումար հավաքվելա, բայց ինքը ինչ հնարավորություններ ա տալի, շատ մանրամասն չգիտեմ, փորձեք հասկանալ, թե ձեր բանը, ձեր ստեղծածը ինչ sɛս բաներ ա ունենալու, sɛս կետեր, որ Elmus-ը դիտի չի լուծում։ Ու դա կարա լինի, օրինակ, չգիտեմ, ասեք, ես կենտրոնանում եմ կոնկրետ Սյունիքի մարզի երկար գյուղական համայնքների վրա, իմ թիրախը իրանք են։ Ինձ Վանաձորը չի հետաքրքրում, չգիտեմ, Տավուշը չի հետաքրքրում։ Այսինքն օրինակ Գագարին պրոյեկտի մասին, հա, ոնց որ Գագարինի մասին երևի բոլորը հասկացել ենք։ Stream Lab-ը ոնց որ Չէ, ես որպես օրինակ ձերը որ դուք ասեցիք, իրանք դե համայնքային զարգացման ծրագիրա իրանցը, որը որ ընդգրկում է, եթե չեմ սխալվում, 6 բնակավայր, էլի։ Ես գիտեք ինչ ձեզ խորհուրդ կտամ, օրինակ կամ քոաֆը դասեր խորհուրդ, էլի, քանի որ ես ոնց որ հավատում եմ նրան, որ ոնց որ
ցանկացած բան կա, չէ՞, ցանկացած բիզնեսի հիմքում էլ նույնիսկ ընդհանուր պետության բանի հիմքում երկու կարևոր բան կա՝ գիտությունը ու կրթությունը։ Գիտությունը դա այն նորարարական բանն է, որ ստեղծվում է, կրթությունը դրանից օգտվելու հմտությունն է։ Հիմա քանի որ Հայաստանում շատ-շատ ուժեղ թափ է առնում ինժեներական միտքը, մենք Հայաստանի բոլոր համայնքներում ունենք լաբորատորիաների խնդիր։ Մի գուցե տեսեք բան էլի, մի հատ բիզնեսում երեք մի հատ ուրիշ երկեֆել կա, այդ ֆոկուս, այս մի հատ վատ բար ու ֆոկուս։ Հիմա ոնց որ մի գուցե վերցնեք, օրինակ, սաքիկ իրեն շարժական ինժեներական ֆիզիկայի լաբորատորիաներ, օրինակ եմ վերցնում ֆիզիկան, էլի միտքը նա լինի, որ այդ լաբորատորիաներում մարդիկ սովորեն բաներ, փորձարկումներ անել, որովհետև այդ կրթություն շատ լայն է, էլի, այսինքն հիմա երբ որ ասում ես կրթություն, դու պետք է հասկանաս, օրինակ մերն էլ է կրթություն, բայց մենք կոնկրետ վերցել ենք բիզնես կրթություն, օրինակ պատմության ուսումնասիրությունը մեր, չասեմ մտահոգության մեջ չի, բայց մենք դա չենք անում, որովհետև մտածում ենք դրա համար դա մենք լավագույն ձևով չենք կարողանել։ Հիմա միգուցե վերցնեք շարժական լաբորատորիա, ու ես վստահեմ, որ նաև ստեղ դրամաշնորների մասով դուք բան կունենաք, էլի բենեֆիտներ կունենաք, նույնիսկ դրսից կներգրավեն, էլ չասեմ, որ օրինակ IT կամպանիաներ կան, որ իրենք էլ այս գաղափարը կֆինանսավորեն մենակ նրա համար, որ իրենք ունենալու են բան, հետո կադրեր, այդ մտավոր ուժի, էլի պոտենցիալի։ Այսինքն ֆոկուս դնեք, օրինակ, շարժական ինժեներական լաբորատորիաներ։ Ունենակ նույնիսկ մի հատ բան նախատիպը ստեղծեք, մեկ էլ մի հատ բիզնեսում բան եք, քանի որ ասեցիք սրա մասին էլ ասեմ, MVP-ն է, նվազագույն կենսունակ արտադրանք, տենց հատ, minimal viable product, նվազ աշխատող product, մի հատ օրինակը ստեղծեք այդ բանի, ոնց լաբորատորիա ասեմ, չգիտեմ էլի դրան ինչ կարելի ասել։ Հետո տեսնեք, մեկը թող աշխատի օրինակ Սյունիքի թևի վրա, մյուսը աշխատի, ասենք, մի հատ երկրորդ ունենակ Տավուշի, բանի, Հյուսիսի թևի վրա, պատկերացրեցիք, սենց իմ կարծիքով ավելի բան կլինեք, նախ կտարբերվեք, այդ կարևոր է, էլի, որ ինչ-որ մի հատ future-ը լինի, հնարավոր լինի, դա ֆիշկա լինի, որով դուք կտարբերվեք, խնդիր կլուծի, այդ խնդիրը լավագույն է։ Ես շատ եմ սիրում, հա։ Ինչ ասում եմ, ֆիշկա բառը ամենալավն է համապատասխան։ Դե ոնց որ էտա բիզնեսի մեջ պիտի, ոնց որ ասում եմ, նոր բան, նոր հեծանիվ հորինելը շատ դժվար է, բոլորը նույն հեծանիվն են հորինում, ըստեղ ամեն մեկը մի հատ զրտիկ է դնում իր վրա, ասում է, այս զրտիկից մենակ ես ունեմ, ու ինքը մի հատ խնդիր է լուծում, որ ոչ մեկը չի լուծում, ու այդպես էլ կա էլ իրականը։ Եթե դուք կենտրոնանաք, որտեղ այս դաշտը բաց է, օրինակ տեսեք, տեսականորեն բոլոր դպրոցներում, եթե Հայաստանում չեմ սխալվում, 5000-ից ավել դպրոց կա, թե քան կարողոթ ես սխալ ասեմ, բոլորում չենք կարող, ինչպես ասում եմ, այդքան շատ մի քիչ շավարտը չի գալիս, կուրախանամ, բայց դե կան, հա, կան, դե գործող, չգործող, տենց չեմ առանձին, եթե չկա ոչ արդյունավետ, հա, մենք չենք կարող բոլորում տեսականորեն, օրինակ, լաբորատորիաներ սարքենք, ոնց է, չէ, այդ մի քիչ առաջ Մուհամեդի օրինակն էիք վերում, այդ լաբորատորիաները կարող են գնան, էլի, ու ինքը ռեալ խնդիր կլուծի, որտեղ մենք այսօր ինժեներական մտքի զարգացման նորույթները ըտեղ են դուրս գալու, եթե մենք այս թեմը մեր ոնց որ երեխեքի մեջ չզարգացնենք, որտեղ միացած անոմալ բան կա, էլի, ասենք բոլորը բան են, սովոր բիզնես են սովորում, այնտեղ ու թրենդային բան է կա, մի տեսակ ոնց որ ոնց է, չէ, մարդը գնում այն թևի վրա, որը այնտեղ հնչեղ է եւ այլն, բայց որպեսզի սա զարգանա, գիտական միտքներ պիտի զարգանա, այս գիտական միտքը կարա այս ուղղության մեջ զարգանա, էլի, ֆիզիկներ, ինժեներներ, մաթեմատիկներ, բաց դաշտ է։ Ոնց որ եթե իմ կարծիքով մաթեմիկ ՀԿ-ն մաթեմի մասով մի փոքր տղաները, ես ոնց հասկացա, թիմը ֆոնդրայզինգի լուրջ խնդիր ունի, թիմ չունի, էլի,
բայց գաղափարը շատ լավնա, ծավալն էլ տենց ողջունելի է, եթե չեմ սխալվում արցախի մասին։ Իսկ իրանք իրանքի վրա են աշխատում, իրանց ոնց որ բանով է, էլի ոնց որ ի՞նչ տարիքի վրա են աշխատում։ Դպրոցական 11-ից մինչև, եթե չեմ սխալվում, տենց 16, էլի։ Մի գուցե օրինակ դուք կենտրոնանաք դրանից ավելի ցածրի վրա, կամ պիտի ընտրել էլի, էլի այն ոնց որ կետերի վրայով են կանցնում, որը որ նշեցի։ Հասկացա, ես իմ մոտ նշումները անում եմ ամեն դեպքում։ Իմ խորհուրդը նայեք, էլի արդարանք քթիր լուծումա լավագույն ձևով արուցում ու թիմը։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, ինքը ակտուալ է, ինքը աշխատող է, այդ շարժական իր մոդելը որպես այդպեսին աշխատող է, բայց ես ձեզ խորհուրդ կտամ կենտրոնանալ մի ուղղությամբ, որտեղ կրթություն, սնունդ, ֆուդ կորտ եւ այլն այդ խառնը իրար ոնց որ դառնում է բոշ։ Ու շատ դժվար է, էլի դա հետո ոչ թե անանալը դժվար է դա կառավարելը։ Դա պատկերը դուք դի հասկանում ես, որ ասում ա հեշտ ճանապարհներ չեմ սիրում, էլի։ Դե հա, փանչացեցի, բայց այդտեղ ոնց որ հապտի կրթության ոլորտից մեծ լավ խորանակ, համ սննդի ոլորտում, համ ես միջանցով ասեմ, ես թիմային աշխատող եմ, կարելի ասել սննդի ոլորտում ավելի քան 10 տարվա փորձ ունեմ հյուրանոցային ռեստորանային, դե սննդին էլ սպանդանոցը ոնց որ կապի խնդիր է Դավիթյան, երևի շարունակ։ Թվից Երևանի շամպանգերիների գործարանն է ու ձկնաբուծարանն էլ ունեն։ Սկակուտ տակած էլի, այն որ ասում ռիսկով մտնում եմ ծրատակ։ Շատ լավ, բան չասեցի, եթե դուք գաղափարը աշխատող է, խնդիր կա այդ ոլորտում, հատկապես որ ցավոք սրտի շատ կրթական process-ներ մարզեր դեռ չեն հասնում, բայց դա ընդհանրապես ժամանակի ցավալի է, իհարկե, ցավալի է։ Այս մասով օրինակ ես ձեր փոխարեն ֆոկուս կլինեի ավելի շատ այդ կոնկրետ այդ խնդիրը լուծելու վրա, որովհետև այստեղ ունենք շատ անելիքներ, կա շատ պոտենցիալ եւ ինքը երկարաժամկետ հեռանկարում շատ լուրջ խնդիրներ կլուծի։ Իմ մոտ ոնց որ տենց լավ չի, բոլորիս մոտ է տենց, թե ես մենակ չեմ ասում։ Հա, մի պա կանգնեց, հիմա օքեյ է։ Շատ լավ։ Ես չգիտեմ, ձեր հարցին կարողացա պատասխանել, ին որքանով է, ոնց որ որքանով ուղղորդող էր, էլի։ Կներեք, կտրտվում է, չեմ լսում ճիշտ ասած, բայց եթե ինձ ձեր ուղված հարցը, ես բավարարված եմ ավելի քան։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Որի հարցեր կան։ Ոչ։ Ես մի հատ բան կար, ասում եմ, դասախոս ենք, ասում եմ, եթե հարցեր չկա կամ ամեն ինչ պարզ է, կամ էլ ոչինչ պարզ չէ, ես ուզում եմ թե դեպքում ամեն ինչ պարզ է, ցած հասկանալի։ Երբ ժամանակ է պետք երևի իրենց հարցերը ինֆորմացիան մարսելու եւ իրենց հարցերը ձևավորելու համար, տեսնենք։ Եթե հարցեր լինեն, խնդրում ենք ձեր բարձրացրեք, ոնց որ Նայնե Ստեփանյանը ինձ թվում է ձեռք է բարձրացրել։ Նայնե ջան։ Ով, ես չեմ տեսնում, քանի որ Տաթևիկ ջան։ Նայնե Ստեփանյանը ձեռք է բարձրացրել։ Լսում ենք Նայնե ջան։ Նայնեն ոնց որ կամ Էլեն Գրիգորյան, եթե դուք էլ հարցում եք, խնդրում եմ։ Հա, մի բան հարցնեմ էլի։ Կապված Մասլոյի բուրգի հետ։ Նու կարող ենք ասել, որ ինչքան ավելի բարձր գոտու հետ կապված նու ապրանք ենք մատուցում, այնքան թիրախային խումբը ավելի է փոքրանում։ Կարող ենք ասել, եւ թիրախային խումբն է նեղանում, եւ այդտեղ էմոցիոնալ կոմպոնենտները շատ պետք է լինեն։ Տեսեք, մենք ոնց որ խոշոր հաշվով խնդիր չունենք, չէ՞, մարդուն համոզելու կամ ուղղորդելու, որ ինքը պետք է սնվի։ Բայց եթե մենք օրինակ
ամենավերևի հատվածում է, օրինակ, չգիտեմ, ինքնակրթվել, ինքնազարգանալը, մենք այստեղ ավելի շատ հիշում եք, նշեցի, որ գնումները կատարում ենք երկու որոշման երկու փուլկա, էլի, ռացիոնալ ու իրացիոնալ, այսինքն մեկը խիստ տրամաբանված, առանց ինչ-որ էմոցիոնալ բաների եւ մյուսը էմոցիոնալ, ու ինչքան բարձրանում ենք վերև, այնքան ավելի շատ այդ օգտակարության կոմպոնենտը շեշտելը, էմոցիոնալ կոմպոնենտները ավելացնելու կարիքը ավելի շատ ալինում, որովհետև ոնց որ օրինակը բերեցի, եթե սննդի դեպքում ոչ մեկը ոչ մեկին չունի համոզելու, որ պետք է սնվես, վերևի մասում օրինակ չգիտեմ, ենթադրենք դուք ջիբանի սպա կենտրոնի ծառայություն եք, չէ՞ մատուցում, ինքը ստորին հատվածում չի հաստատ, ֆիզիոլոգիական չի, բայց պետք է նախ սպառողին ասես, թե ինչ կան կարևոր է իր համար ծառայությունից օգտվելը, ինչ կտա իրեն, որն է դրա օգտակարությունը, այսինքն ինչքան բարձրանում ենք վերև, այնքան ոնց որ լրացուցիչ, այսպես մարքեթինգային մեսիջները, փաթեթավորումը, էմոցիոնալ տարերը մի քիչ ավելի պետք է շատացնել։ Լավ, մերսի շատ։ Ներեցեք, իմ ձայնը լսվում է, երևի միկրոֆոնից է։ Այո։ Ծովինար ջան, ուրեմն երկու հարց ունեմ, մեկը հետևյալն է։ Ես հիմնադիր դասընթացների շատ մասնակցել եմ երամսյա դասերի, որտեղ մարքեթինգ եւ այլ ինչ-որ այսօր պատմեցիք, ուսումնասիրել եմ, շատ հետաքրքիր եք պատմում, անկեղծ կլանված լսում էի ու հասկացա, որ երեք ամսվա դասընթացի մեծ մասը ոնց որ մի 20 րոպե վանդացում նկարելի ասել ներկայացրեց։ Մարքեթինգ են արել, մարքեթինգ։ Ուրեմն, բայց հիմա ունեմ այսպիսի հարց, ինքս բիզնեսով շատ փոքր ծավալներով այդ փախում եմ, բայց այսպիսի հարց, երբ որ մարքեթինգային այս նշումներ, բիզնես պլանը կազմում ենք եւ այլն, ընդհանրապես շատ հաճախ եմ հանդիպել իմ ծանոթների շրջանում եւս, երբ տեսական մասով գիտելիքները կան, այսինքն գիտենք, որ անհրաժեշտ է բիզնես պլանում կամ հաշվարկային առումով լրացնել SSS տվյալները, ինչի է կարևոր տարգետինգը եւ այլն, հաճախորդների առանձնացումը եւ այլն, բայց երբ որ կոպիտ ասած հարցը գալիս ասում է գործին, դիքը բացեր են առաջանում, կան օրինակ ընկերություններ, ծառայություններ, ինչպես ոնց է դրամաշնորներ են դրամատվում, կամ չգիտեմ ինչ կարելի անել, եթե տեսական մասով գիտելիքը բավարարում է, բայց գործնականում չես կարողանում այդ ամեն ինչը ճիշտ գործի մեջ գցել։ Այսինքն ես գիտեմ ինչով է կարևոր կամ ինչի է կարևոր օրինակ առանձնացնել այս բոլոր ուղտերը, բայց գործնականում ամեն դեպքում չի ստացվում։ Դա բնական է, դա մասնագիտական է, բայց ինչ խորտ կտակ մեր նման սկսնակ կամ բիզնեսով ոչ ամբողջական գիտելիքներ ունեցող մարդկանց։ Շատ լավ, շնորհակալություն այն է հարցի համար։ Տեսեք, իրականում ես հիմա մի քիչ այս մարքեթինգի դասական բաներին հակասող բան եմ ասել, բայց նույնպես եմ ասում, էլի ոնց որ կապ, այսինքն պրակտիկ լեզու, էլի աշխատանքային, ճիշտ է, գրականությունը կա, գիրքը կա, այդ ամեն ինչը նշված է։ Հիմա տեսեք, այս բոլոր կետերի վրայով ես որ անցա, դա այն այբուբենն է, որ ցանկացած բան ուզում ես սկսես, ոնց որ այս կետերի վրա պետք է անդրադառնաս, գոնե դու ինքդ քո այդպես առանձնանաս, փորձես այս հարցերին անկեղծ պատասխանես, հիմա դա լիարժեք կլինի թե չէ հարցի մյուս կողմն, բայց պետք է անդրադարձ կատարես ձեր ասացի մասով, ոնց որ ներողություն, բանեի դասում ձեր ասացի մասով, ոնց որ ամենակարևոր բանը, ասենց մի հատ ոսկի բան կա, էլի կանոն կա, ասում է learning by doing, սովորել անելով։ Հիմա ցանկացած գործ, նոր պրոյեկտ սկսելու դեպքում, բան մարքեթինգում մի հատ sense բան կա, էլի որ ցանկացած ապրանք շուկա դուրս բերելու ժամանակ իրականացնել շուկայի հետազոտություն, վերլուծություն, բերի չգիտեմ ինչ, տալ բրենդինգ անել եւ այլն եւ այլն եւ այլն, ու մի հատ երկրորդ ուղությունը կա, այդ կոչվում է jungle testing, այսինքն բան փորձնակա, ոնց որ ցանկացած ինչ որ ապրանք է ստեղծում, ենթադրենք ինչ որ միտք ունես, ուզում ես որ բանը խելացի գրիչ անես շուկա, չէ՞, ճիշտ է, գրագի տարբերակով պետք է նստել, մարքեթինգային տենց ստրատեգիաներ մշակել եւ այլն, բայց եթե դուք ես ամեն գիտելիքը չունեք եւ
բնականաբար բոլորը չեն կարող այդ գիտելիքները ունենալ, էլի ասենք այնպես չի այն գործարարները, որ հիմա միլիարդանոց կամպանիաներ ունեն, իրենք այդ ամեն ինչը իմացել են, այլեն սխալվել են, դե ասում եմ խելացին են մարդնով, ով որ ուրիշի սխալների վրա է սովորում, բայց դուք էլ կարող եք սխալվել, էլի այդ ոնց որ բիզնես ամենա ի՞նչ դա իմաստուն մարդն է, որ ուրիշ ամենի վրա ասում։ Այսինքն Նայնե ջան, ամենակարևոր բանը դա փորձելն է, ցանկացած միտք որ դուք ունենում եք, եթե այս իմ ասած մինչև հիմա որ խոսում էի, կետերով անցկացրել եք, հանեք շուկա, հանեք ձեր թիրախային շուկա ու փորձեք հասկանալ, թե ձեր հաճախորդները ինչ վերաբերմունք են ցույց տալիս տվյալ ապրանքի կամ ծառայության, որ ասում եմ jungle testing կամ պայմանական այսպես թեստավորում, դրա մասին է խոսքը։ Ու մի հատ կարևոր բան է, ժամանակակից բիզնեսում մենք խոսում ենք, որ ոչ մեկը հիմա ամեն ինչ այնքան արագ է փոխվում, շուկան, կարիքները, պահանջները, մարդիկ, որ բիզնեսները նույնիսկ այս տարիներով իրենց ապրանքը կամ ծառայությունը չեն պլանավորում հանում շուկա։ Ճիշտ է, ոնց որ ոլորտային առանձնահատկություններ կա, օրինակ եթե դու, չգիտեմ, շինարական ընկերություն ես պետք է շենք կառուցես, ասենք 3 շենք, 3 հակը չես կառուցում, էլի հետո մնացածը ոնց որ այս ոլորտների մասին չի խոսքը, բայց եթե դու ինչ-որ ապրանք ես հանում կամ ինչ-որ մի հատ պրոցես պետք է անես, մի վախեցիք, նախնական տարբերակը սարքեք, գցեք շուկա ու փորձեք հաճախորդներից կամ ձեր թիրախային խմբից, որի մասին որ խոսում եք, կարծիք ստանաք, օրինակ ինչը կուզենային բարելավել, ինչը կուզենային փոխել ու ստե կարևոր է, որ չմտածեք այս դեպքում, էլի որ բայց կարողա, որ օրինակ ոչ լիարժեք ապրանք որ հանեմ, հաճախորդի կարծիքը հարցնեմ, ինքը թերահավատորեն կվերաբերվի ապրանքին, նման բան չկա, ավելին այսօր նկատած կլնեք, նույնիսկ շատ խոշոր կամպանիաներ ինչ որ ապրանքի կամ ծառայության նախատիպեր ստեղծելուց իրանքս է բանը, նախատիպը ստեղծում են, գցում են շուկա, նույն Facebook-ը ամենատրիվիալ օրինակը բերեմ, նկատել եք, որ Facebook-ը օրինակ ինչ-որ թիրախային խմբերի ադրում, ենթադրենք կնոպկեք Արցախից բերված ձախ կողմը, օկտատիրոջի ասում է հələ մի հատ օկտագործի, տես բան, ինչ կարծիք ունես, էլի ֆիդբեք թող։ Չէ, մեզ թվում է Facebook-ն այնքան սա հարցերի պատասխանը պիտի իմանա, բայց այդ հարցնելը նորմալ է, ավելին երբ որ ձեր հաճախորդները օգնում են, որ ձեր ապրանքը կամ ծառայությունը ավելի լավը լինի, իրանք դառնում են ոնց որ ձեր բանի ապրանքի ծառայության դեսպանը, ինքը ոնց որ իր մտան բան անում, էլի պատկանելիության զգացողություն ունի, ասում է, վայ, ես իմ ներդրումն եմ ունեցել, որ ես ապրանք ավելի լավը լինի, ինքը չի դառնում ձեզ ծառայել, ինքը դառնում հաճախորդ գործընկեր։ Ընտիրականում այդպես էլ արել ենք, ոչվելի ծիրային կոնֆետների, շոկոլադի մասիներ, որը սկսեցինք արտադրել, ամեն անգամ ամեն ֆիդբեքի հետ ժամանակի ընթացքում անցած իրան հնարավորության սահմաններում կատարելա գործել ենք, հիմա ուզում ենք մի փոքր եւ ռեբրենդինգ անել եւ մի քիչ ավելի մասնագիտական ոնց որ մոտեցում ցույց տալ այդ ամբողջ ֆիդբեքերի ու մեր ունեցած փորձի հիման վրա։ Տեսեք, առաջին տարբերակը դա էր, ոնց որ բան անել, փորձարկել ու շուկայից վերցնել այդ բոլոր հետադարձ կապերը, դա շատ նորմալ է ու շատ նույնիսկ ընդունելի, որովհետեւ նորից եմ կրկնում, դու կարող եք նստել, տենց շատ սիրուն հեծանիվ հորինել, մտածել, որ ինքը տենց աշխարհը փոխող հեծանիվը, հանեք շուկա ու հասկանաք, ոչ մեկին դա պետք չի, որտեղ ոչ մեկին չեք հարցրել, կարող ասենք հաճախորդը այնու համար դուք ստեղծել եք, ինքը ուզում էր, որ իր ասենք աթորի հատվածը փափուկ չլիներ կամ չգիտեմ, չէ ուրիշ ձև լիներ։ Եվ երկրորդ կարևոր բանը, արժեքավոր իհարկե դա կապերն են, networking-ն է, ասում է պետք չի բոլոր գրքերը կարդալ, պետք է ընկերություն անել են մարդկանց հետ, ովքեր այդ գրքերը կարդալ։ Այսօր դուք մի հատ տենց կոնտակտ ունեք, թե ես էլ բնականաբար մի ոնց էլ չլի մի քանի կոնտակտ կունենամ, այսպես ուղղորդելով, հարցնելով, ոնց որ փորձագիտական կարծ, այսինքն փորձել, networking-ին հարցնել, նաև մասնագիտական խմբերի, նորից փորձել, սխալվել, սովորել, նորից անել, միակ ճանապարհը սա է, որովհետև քանի ոնց է, չի ասենք ամենատրիվիալ օրինակը, էլի ոնց երեխան ոնց է սկսում քայլելը, մի 1000 անգամ ընկնում է, հետո նոր սկսում է քայլել, չէ՞։ Բայց ոչ մեկ այն չի ասում վերկաց, ինքը ուզում է ու վերակերում, այսինքն անընդհատ փորձելա։
նույնն է բիզնես, անընդհատ պետք, այսինքն եթե դու այս ամենասկզբի իմ նշածների մասով այս հարցերի պատասխանը գիտեք, այսինքն գիտեք ուր եք գնում, մնացածը ռեբրենդինգ կլինի, նոր ապրանք հանել կլինի, փաթեթավորում կլինի, բան դա ժամանակի խնդիր է ու երբեք մի վախեցեք այդ փոփոխություններից, էլի, որտեվ մարդիկ շատ արագ հոգնում են ամեն ինչից, հատկապես հիմա այնքան բան ենք տեսնում, որ մեզ ոնց բոլորիս արդեն շատ դժվար է զարմացնելն, էլի, որ մարդու աչքը անընդհատ նույն բանը տեսնում է, իր մոտ ոնց որ արդեն բանի կուրությունը առաջանում, ինքը էլ չի նկատում դրա, պիտի միշտ ինչ-որ ցած անընդհատ բան անես, չէ՞, դրա ամենավառ օրինակը Coca-Cola-ի օրինակն է, էլի, մեզ թվում է ասենք Coca-Cola խիպտի գովազդանի, ասենք ով չգիտի կոլայի մասին, բայց նույնիսկ կոլան ինքը ժամանակ առ ժամանակ իր մասին հիշացնում է, ինչ-որ բաներ փոխում է, որտեղ հասկանում է, որ մարդիկ կարող արագ մոռանան, էլի, ոնց որ ինֆորմացիայի զարաշրջանում բանա, հետո հաղթում այն, ով որ ոչ թե որ ով արագ է, էլի, այսինքն դու ճկուն ես, կարում ես արագ այդ փոփոխությունները բան անես, վերցնես ու բաց ես, չես ասում, դե վայ, մենք ես սկզբանե սենց ենք դուրս եկել շուկա, էսա, այլ այդ բաները վերցնես, միշտ հարցրեք, ու նորից եմ ասում, դա նաև դրական է, որտեղ իրանք դառնում են ձեր ապրանքանիշի, ձեր ապրանքի ծառայության դեսպանն, էլի, շնորհակալություն, եւ մի հատ էլ հարց, երկրորդ հարցը էլի հենց իմ բիզնեսի հետ կապված է, ինչ է կարծում բիզնեսի չակերտավոր ասած մասնատումը, հա, ինչքանով է նորմալ երևույթ, այսինքն օրինակ մենք հիմա մեր կոնֆետների ջրերը եւ այլն պատրաստում ենք մեղիում, այսինքն կոնֆետների հումքը պատրաստում ենք մեղիում, ինքը իրենից արդեն ենթադրում է որոշակի թեկուս սեզոնային, բայց աշխատատեղերի բացում սեզոնային, բայց մնացած մասը շոկոլադա պատումը, փաթեթավորումը եւ իրացումը Երևանում են անում, դեռ այդպես են կարել։ Հիմա մի ընդհանուր մտածում եի ամբողջական արտադրամասը Սյունիքում բացելու մասին, բայց այնտեղ արդեն մասնագիտական խնդիր կա, օրինակ մասնագետներ չկան, հա, ահա, օրինակ շոկոլադա գործությունը բավականին լուրջ գործավոր է, ես ինքս գնացել վերապատրաստվել եմ, այստեղ ես եմ պատրաստում ու Երևանում շատ կան մասնագետներ, ու մասնագետ այնտեղ տեղափոխվելու տարբերակ չունի, բայց ինչ տարբերակներ կան, օրինակ չգիտեմ, այնտեղից ինչ որ մեկին վերապատրաստման ուղարկես, թե ամեն դեպքում նորմալ տարբերակ է, երբ կարող է արտադրական գործընթացը իր լոկացիան տարբեր տեղերում լինի, այսինքն արտադրական փուլերի լոկացիաները լինեն տարբեր։ Տեսեք, իրականում բիզնեսի տեսանկյունից այստեղ կա ոչ թե ճիշտ ու սխալ լինելու, այլ բիզնես մոդելի ու բիզնես նպատակների, նաև գործունեության արդյունավետության հարցերին պետք է անդրադառնանք, ու ընդհանրապես այսպիսի մի բան կա մարքեթինգում, բիզնեսում ճիշտ ու սխալ չկա, կա աշխատող եւ չաշխատող մոտեցում, այսինքն ոնց որ որ ասում են, օրինակ, մարքեթինգի էս ինչ բանը լավ է, չգիտեմ, լավ է, եթե աշխատում է, ուրեմն լավ է, եթե չի աշխատում, ուրեմն վատ է, հետևաբար այստեղ խնդիրը ոչ թե լավի ու վատի մեջ է, տեսեք, մի քանի մոտեցում կա, եթե այն պրոցեսը, որը որ դուք հիմա կազմակերպում եք բիզնեսի արդյունավետության տեսանկյունից ձեզ համար խնդիր չի առաջացնում, այսինքն ռիսկերը բան ապահովագրված է, դա էլ է տարբերակ, օրինակ նույն կոշիկ արտադրող շատ ֆիրմաներ կա, որ աջ ոտի բոթաս արտադրվում է X երկրում, ձախը Y երկրում, որտեվ չգիտեմ, տենց ավելի էժան է, տենց ավելի քիչ են խափում բաների մեջ, հա, շատ տարբերակներ կան, կամ օրինակ նույն հիմա վերցնենք ձեզ հայտնի բրենդները Samsung եւ այլն ավտոմոբիլաշինության մեջ մի դետալը հավաքվում, օրինակ Չինաստանում մեկը ինժեներական միտքը բանում է, Ամերիկայում է կամ Գերմանիայում է, այդ տարածված պրակտիկա է, այստեղ պետք է հասկանան, առաջինը հիմա եթե դուք այսպես բաժանել եք, դա ձեր համար լրացուցիչ ծախս, ռեսուրսներ տանում է թե ոչ, եթե չի տանում, այսինքն արդյունավետ է, բիզնես պրոցեսները չի կանգնում, կարելի է շարունակել, բայց ես ձեզ փոխարեն ինչ կանեի, հիմա այսպես կարաշնորթվեի, բայց իմ մտքում կունենայի մի բան, որ ժամանակի ընթացքում հիմքեր ստեղծեմ, օրինակ Մեղրիում բացեմ շոկոլադե տուն, որտեղ որ բացի նրանից, որ ես կունենամ ճրերի արտադրություն եւ այլը եւ այլն, կունենամ այսպես փոքրիկ մի հատ կրթական կտոր, որտեղ որ
կպատրաստեմ մասնագետների, որտեվ ձեր պրոցեսի ամենակարևոր առանցքային ռեսուրսը դա շոկոլատի գործն է, հա, եթե ասենք բանանեմ։ Այսինքն այդ մարդը, այդ թիմակից ռեսուրսների մասին խոսում ենք, չէ՞։ Ձեզ միշտ պետք է գալու, չի գալու մի բան, որ դուք դրա կարիքը չեք ունենալ։ Այսինքն հիմա կարաշնոտ իմ մտքում կունենայի այնտեղ վերցնել մի հատ տարածք ու իրան կբաժանեի երկու մասի, արտադրական, երեք մասի, արտադրական կտոր, որտեղ որ կպատրաստեի, ցուցասրահ, որտեղ որ կներկայացնեի իմ արդեն բանարված տեսակները ու նաև on-line վաճառք կանեի, նշում էի աշխարհը բացա, եւ երրորդը կունենայի կրթական կտոր, այդտեղ օրինակ կպատրաստեի մարդիկ, ովքեր սիրում են այդ հմտությունը կունենան հետաքրքրություն, կպատրաստեի ու իրենց կներգրավեի թիմի մեջ, կդառնա շոկոլադի տուն, արտադրություն, վաճառ, կրթություն, արտադրություն, վաճառք։ Ու տեսեք, այս դեպքում արդեն իրանք մեկը մյուսին լրացնող են։ Եթե օրինակ այն շարժական բանի դեպքում մի քիչ տարբեր է ցնունդ կրթություն բան, ու տես տարբեր բիզնես մոդել process-ների, այստեղ ոնց որ մեկը մյուսի տրամաբանական շարունակությունն է։ Իրականում հենց այդպես էլ ի սկզբանե մտածված եղել, որ ինքը լինելու է թեկուզ փոքր սրճարանի ու ցուցասրահի նմանտեղ, բայց քանի որ ես այլ գործերից ելնելով ապրում եմ Երևանում, դեռևս չնայած հետագա տեղափոխվելու մտածություն ունեմ, բայց այդ ամբողջ process-ը կազմակերպելու ու ճիշտ վերահսկելու համար անհրաժեշտ է իմ ներկայությունը, ինչը հիմա այնքան էլ հարմար չէ։ Հիմա այդ երկու տարբերակի դեպքում էլ ռիսկերն ու խնդիրները համարյա հավասարաչափ են, օրինակ եթե ես անում եմ մասնատված, հա, մի հատված եմ այնտեղ ամուսը այստեղ Երևանում քննիրը առաջանում արտադրական տարածքի։ Մեղրիում մենք ունենք սեփական տուն, որտեղ հանգիստ կարելի է արտադրական process-ը կազմակերպել կամ 10 անգամ մաչելի տարածք վարձակալել, բայց այդ դեպքում էլ արդեն վերահսկողությունը հերակա ճիշտ չի կազմակերպվում։ Ու իրանց այսպես ոնց որ քննիրը հավասարաչափ են, դրա համար էլ այսպես կամուկացի մեջ ենք, ոնց ասեմ։ Իսկ Երևանում դուք աշխատում եք նաև Նարինե, թե Ահա։ Հիմա ուզում եմ փորձեմ այնպես անեմ, որ միայն իմ բիզնեսի համար աշխատեմ, որ հետագայում հյուրատան համար էլ այդ ինչը որ պլանավորել ենք, այդ կոնֆետների արտադրությունը ոնց որ ընտանեկան ավանդույթ է, 20 տարուց ավել ենտեղ տատիկս, մայրիկս պատրաստել են, հիմա մենք դա դարձրել ենք բիզնես ու այդ հյուրատան մի հատված լինելու արտադրամաս, որտեղ տուրիստները կամ ովքեր որ այցելուները հնարավորություն ունենան այդ process-ը տեսնելու։ Այսինքն այդ նույն համալիր իրար փոխերացնող տարբերակներ են լինելու։ Հասկացա։ Տեսեք, իրականում ես ձեր փոխարեն, ասենց մի հատ բան էլ կա, էլի, էլի այդ ֆոկուս լինելուն եմ անդրադարձ կատարելու, բայց պիտի ջանքերը, ռեսուրսները կոնկրետ ինչ որ կետի վրա ուղղորդել, ու ես օրինակ ձեր փոխարեն հանկիստ հետո միշտ պիտի ինչ որ մի փուլում ռիսկային որոշում էլ կայացնես, էլի, եթե ուզում ես արագ տեմպով զարգանաս ու առաջ գնաս, պետքա ոնց որ մտածել հեռանկարային ուղղությունը ու հատկապես նաև եթե դուք այդ ամբողջ հնարավորությունները ունեք, պետքա ինչ որ մի բանից նաև հրաժարվել, հասկանում եմ, դա կարող է նաև ֆինանսական մյուս խնդիրներ լինեն, այդպես ռիսկային չես կարող ամեն բան թողնել, բայց ոնց որ ամեն օրվա գործողությունը պիտի միտված լինի նրա, որ քիչ-քիչ սկսես այս մի կողմից հրաժարվել, գնալ այնտեղ ու կենտրոնանալ, ֆոկուս դնել կոնկրետ այդ process-ի վրա ու շատ ավելի արագ առաջ գնաս, քան որ այսպես ոնց որ էլի խոսում եք ռեսուրսների մասնատված լինելու մասին, էլի։ Հասկացան, շնորհակալություն շատ։ Կան այլ հարցեր։ Նույնն ջան, հնարավոր է նաև մի երկու բառ ասել, ասենք սոցիալական ձեռներեցության բնապահպանական ոլորտում ինչ որ բիզնեսների մի երկու բառ այդ թեմայով էլ խոսենք, քանի որ awesome nature-ի, այսինքն նպատակներից ելնելով։ Շատ լավ։ Տեսեք, նախ իրականում սոցիալական ձեռներեցության ոնց որ հիմնական ինքը մի հատ շատ լայն թեմա է, բայց ընդհանրական կասեմ, քանի որ Տաթևիկը նշեց նաև, այստեղ մենք խնդիր ունենք, այս հարցը ինչի առաջացավ, որ տեսեք, Awesome Foundation-ի հիմնական գաղափարը նրանում է, չէ՞, որ ինքը յուրաքանչյուր ամիս ֆինանսական ներդրումներ է տրամադրում
այն գաղափարներին կամ այն ծրագրերին, որոնք ինչ-որ բնապահպանական հարց են լուծում, և ինքս էլ ոնց որ խորհրդի մեջ լինելով միշտ այդ հարցադրումը բարձրացնում էի, որ շատ-շատ կարևոր է, որ մենք այնպիսի գաղափարներ մտածենք, որ իրենք հետագայում շարունակականություն ունենան։ Ճիշտ է, սա ոսմի գաղափարախոսության ոնց որ կարևոր բաղադրիչ չի, այսինքն ինքը դուք կարող եք մի հատ ինչ-որ կարճաժամկետ պրոյեկտ անեք, դրանով փակվի, բայց իմ կարծիքով ցանկացած պրոցեսի մեջ որ մտնում ես, ինքը պետք է անպայման շարունակականություն ունենա, և ցանկացած գաղափար, որ դուք մտածում եք, պետք է այնպես մտածենք, որ լավ, այդ 9-րդ կոմպոնենտը, հա, ֆինանսը որտեղից է գալու, որպիսի մի անգամ կոպիտ ասած ոսմը ներդրում անի, հաջորդի դուք կարողանաք այդ պրոյեկտից գումար եկամուտ գեներացնեք, նորից ներդրեք պրոյեկտի մեջ և ապահովեք իր շարունակականությունը, ինքը մեկ անգամով չսահմանափակվի։ Հետևաբար մի քանի ուղղվածություն կան, էլի, այսինքն կան ուղղակի ոնց որ մեկ անգամյա ծրագրեր, որ իրենք ոչ շահույթ են հետապնդում, ոչ ինչ-որ մի հատ ֆան, հետաքրքիր գաղափար, վերցնում եք, իրականացնում եք, օրինակ, չգիտեմ, Գեղարքունիքի մարզում աշնանային տերևների հավաքում, բնությունը մաքրել տերևներից, մի անգամյա ծրագիրը, ու ոնց որ կազմակերպում եք, բրցունում գնում է, բայց մյուս տեսանկյունից կան ոնց որ սոցիալական ձեռներեցության կողմը, որ ոնց անենք, օրինակ, այդ հավաքված տերևներից պատրաստենք մի հատ ինչ-որ բան, հասկանանք ինչ կարելի է դրանից սարքել, դա վերածել եկամտի, գեներացնել գումար, նորից ներդնել պրոյեկտի մեջ, որպեսզի մեր գործունեությունը մեկ անգամով չսահմանափակվի։ Այսինքն, հիմա եթե խոսում ենք ոնց որ սոցիալական ձեռներեցության մասին, իր հիմնական գաղափարը կանում է նրանում, որ ցանկացած բիզնես, ցանկացած ծրագիր, երբ դու կյանքի ես կոչում, այդ ծրագրի կողմից, իրականացման կողմից ստացված եկամտի մի մասը ներդնում ես հասարակության մեջ առկա ինչ-որ խնդիր լուծելու։ Պատկերացրեցիք, օրինակ հիմա դուք կարող եք ստեղծել, ինչ օրինակ վերեմ, ինչ-որ մարզում ստեղծեք էկո թանգարան, էկո ապրանքների թանգարան, էկոլոգիական ապրանքների թանգարան, և այդ այցելուների կամ ամսվա կտրվածքով ստացված եկամտի մի մասը պահեք ձեզ մոտ, որպիսի կարողանաք զարգանալ աճել, մի մասն էլ ներդնել տվյալ համայնքում ինչ-որ բնապահպանական խնդիր լուծելու։ Սոցիալական ձեռներեցության հիմնական ոնց որ գաղափարը կանում է նրանով, որ քո եկամտի ինչ-որ մի հատ կտոր դու պետք է ուղես հասարակության մեջ առկա ինչ-որ գլոբալ կամ առկա խնդրի լուծմանը կամ վերացմանը։ Հիմա մեր ամենակարևոր ոնց որ ոսմի դեպքում, ես մի քիչ նաև գործարարության տեսանկյունից որ նայում եմ, մենք այստեղ նորից եմ կրկնում, պահանջ չկա, բայց հիմնական բացը այնտեղ եմ տեսնում, որ մեր շահառուները կամ մասնակիցները ներկայացնում են այնպիսի գաղափարներ, որոնք որ ավելի շատ մեկ անգամի են, այսինքն դու դա մեկ անգամ կանես և ինքը կփակվի այդ շղթա։ Այստեղ, բայց եթե դուք ձեր գաղափարները, ձեր նախագծած մտքերը անցկացնեք այս շղթայով, այսինքն ինքը ինչ խնդիր է լուծում, ես որքանով լավագույն լուծում եմ առաջարկում, շուկաս եւ այլն, այս ճիշտ պլանավորումը արվի, դուք հանգիստ կարող եք նաեւ դրանից եկամուտ գեներացնել, այդ միանգամյա գումարը ձեզ համար կլինի ոչ թե պիլոտային ներդրում, որ դուք ոնց որ տեղից շարժ բան ունեք, էլի մի քայլ առաջ գնանք, ու հետո եկամուտներ գրավեք, սկսեք դրա շարունակականություն ապահովել, ու ստեղ ոնց որ կարևոր բաներից մեկն էլ, որ մենք հանդիպում ենք, իրականում շատ ձևաչափեր, ձևանմուշներ կան, նույնիսկ այդ դրամաշնորների կազման մասով, եթե կարծում եմ հետագայում Տաթևիկ ջան, բանը ոսմի շրջանակում օրինակ խնդիր լինի, այնտեղ թեպետ դուք հայտը լրացրելուց ինքը իր բան չափորոշիչներ տալիս սա, չէ, հիմնախնդրի ձևակերպում եւ այլն եւ այլն, բայց երբ այս մինչև հիմա որ խոսում էինք, այս բոլոր կետերի վրա երբ որ առադառնանք, այսինքն իրան մտածեք նաեւ ձեռներեցության տեսանկյունից, ո՞նց անենք, որ մեր ծրագիրը ունենա շարունակականություն, ինքը կարողանա հետագայում եկամուտ գեներացնի, որպեսզի հաջորդի ոսմի հույսին չմնանք, կոպիտ ասած, էլի ոսմը մեզ համար լինի որպես բան, հնարավորություն առաջին քայլը անելու, բայց դրանից հետո մենք ինքնուրույն մեր գոյացած բաներով, եկամուտով փորձենք առաջ շարժվել։
Մի հատ նաև կարևոր բան, քանի որ բնապահպանական բաների մասին խոսվեց, գաղափարներ շատ-շատ կան, ասենց մի հատ բան էլ կա, եթե դուք սկսում եք գործարարության բանով մտածեք այդ կարիքներ, պահանջմունքներ եւ այլն, ձեր շուրջը որ նայեք, ամենասենց հզոր product-ները լուծում են մեր ամենատարիրյալ խնդիրները, պրիմիտիվ խնդիրներն են լուծում, այսինքն ձեր շուրջը որ նայեք, նույն հենց համայնքներում, հա, ոնց որ ցանկացած խնդիր, հիմա որ ասեմ, օրինակ համայնքներում ինչ կան խնդիր կա, վստահաբար ամեն մեկը մի խնդիր կասի, չէ՞, այդ ամեն մեկը մի հատ ծրագիր է, եթե դուք ոնց որ գործարարության բան պրիզմայով նայեք դրան, էլի, այսինքն հիմա ասում եք բան մարզում կա աղբահարման խնդիր, այս կոնկրետ ծրագիր, այսինքն որ խորանաց, մենք ինչ կարելի է անել, որ դա չլինի, կամ ինչ ծրագիր կարելի է մտածել, որ եւ այդ խնդիրը լուծվի, որտեղ ինքը ակտուալ խնդիր է, լավագույն ձևով լուծի ու շարունակականություն ապահովի։ Ակներես ծովինա ջան, հա ուզում եի ասել, մեկ անգամիա փաստորեն աղբահավաքով չես բավարարվում, այլ ինչ որ լուծում ես գտնում, որը շարունակական ձևով այդ խնդիրը լուծում է։ Այո, այ օրինակ չգիտեմ, կարող է մտածում եք մի հատ կամ ինչ ասես ակտուալ բան խնդիր կարելի ասել, որ այս մակրապատման թեման ոնց որ արծածվում է, հա։ Դա լուրջ պրոյեկտ է, մենք հետո այս հարցի շուրջ ինձ շատ մեծ հույս ունեմ կհանդիպենք, էլի մեզ լուրջ օգնության կարիք է պետք լինելու, սա մի հատ է, որ ասում է, ինչ որ մի հատ նորմալ product-ի բերելու, էլի։ Հա, շատ։ Ես իրականում Հակոբին առաջարկել եմ այնտեղ լոգոյի մասը եւ այլն իմ մասնագիտական դաշտում, էլի, ոնց որ ինչո՞վ ավելի արդյունավետ էֆեկտիվ կարող եմ օգտակար լինել, սիրով պատրաստեմ, բայց այստեղ եթե ոնց որ նորից առադառնանք Տաթև ձեր ոնց որ հարցադրմանը, սոցիալական ձեռներեցությամբ ոնց որ հիմնական միտքը կայանում է դրանում, եւ այստեղ ամենակարևոր բանը, որ ծրագրեր ներկայացնելուց միշտ փորձեք իր շարունակականության մասին մտածել, այսինքն եկամուտ ոնց ենք գեներացնելու, ոչ թե միանգամյա լուծում տանք, այլ համալիր բան ստեղծենք, էլի։ Ու ով ասեց, որնակ այդ բան խնդիրների որոնման արդյունքում չեք կարող ինչ-որ մի հատ նոր product ստեղծել, որը այդ խնդիրը կլուծի, պետք է խորանան, էլի, ուղղակի այդ բանով նայես, այդ պրիզմայով նայես, այսինքն իրան չնայես որպես հենց մի հատ պուպուշ ծրագիր կազմեմ ներկայացնեմ, այլ ավելի հենց մեծ բանով նայես, սպեկտրով։ Հետո մի վախեցեք, էլի, մտածել գաղափարներ, որը որ գումար բան կանի, կբերի։ Այդ սոցիալական ծրագրերը շատ լավ են, բայց մի օր ձեր ենտուզիազմը կմարի։ Ու դա բոլորի մոտ լինում է, էլ, որտեվ եթե դու ինչ որ բաներ կան, որ դրա համար ֆինանսական ներդրումներ ա պետք, դա չես կարող այսպես հոգևոր արժեքներով բանով լցնես, էլի, հետեւաբար դու մեկ անգամ կարող ես ներդրում անել, երկու անգամ կարող ես ներդրում անել, երրորդ անգամ օսնից կստանաս, չորրորդ անգամ X բանից, բայց դու պետք է ստացես քո հիմնական եկամտային հոսքը, որտեից պետք է լինի, էլի, դա որպեսզի անընդհատ ինչ-որ մեկի հույսին չլես, եթե դին երրորդ կոմպոնենտն է, որ ֆիքսում ենք, էլի, ֆինանսներ որտեղից եք ներգրավելու։ Ինձ հազար կներեք, ես ուղղակի այդ ձեր բարձրացնելու բանը ձևը հենց չգիտեմ, բայց խոստանում եմ, որ կսովորեմ։ Բայց ասենք չէ սովորեք, ասենք ոնց որ այստեղ rise hand, ձեր անգլերենով է թե հայերենով է։ Անգլերենով է։ Rise hand։ Հա, գլոր, որտեղ որ ժպտացող երեսն է, երևի այդպես է կոչվում։ Որ սեղմում եք բոլորի համար, այդտեղ գրած է rise hand։ Որի մեջ կարելի, հա։ Ռեակցիաների մեջ, հա։ Ռեակցիաների մեջ, այո, ռեակցիաների մեջ ամենատակը, ամենամեծը հենց rise hand։ Всё, ձեր բացրացեցի, որ ասում եք դասկի է ուրեմն։ Ես ուրեմն այդ բանը խնդիրը լուծելու համար նաև այդ գաղափարին կբծրել եմ food court-ը, էլի, որ ես միշտ չմտածեմ, թե որտեղից երեք այդ բանին մեր դասավանդողներին աշխատավարձնանք, հա, իրենք կամավորական սկզբունքով 1-2 ամիս, բայց ինչպես ասեցիք, մոմը միշտ որ վառվում է, լույսը տալիս, մի օր բան անում, էլի, ոնց որ մարում է, դրա համար
անպայման ես ուզում եմ, որ ինքը ինքնաբավ լինի, էլի սենց ասեմ։ Դուք կարող եք այդ շարժական բաները, օրինակ, իրեն որպես տարածք վարձակալության տալ, օրինակ Երևանի ֆիներների, ովքեր որտեղ ինչ-որ հետաքրքիր միջավայրում կուզենան բանանել։ Հա, հազարներ եղություն, բայց դեռևս մտածում եմ դրա մեջ բիզնես կոմպոնենտ չմցներ, էլի ինքը իր սուրբ գործը թող կատարի, բիզնեսն էլ իրա մասով իրա գործը կկատարի, էլի նեցուկ կլինի, համ էլ դե լոգիստիկան գիտենք, էլի Ղափանից միջև գահասնի ստե արդեն իսկ թույնա։ Այսօր երեխաները ոնց որ լոգիստիկայի հարցը դեռ չեն կարող լուծեն, այս ամսի 29-ի բանին, էլի խնդրել եմ մարզպետարանում, որ այդ հարցին լուծում տան, եթե չէ մենք արդեն կօգնենք։ Ստանինի իվենթի մասին է խոսքը։ Իհարկե։ Հզոր ամենքի։ Այո, դուք լինելու եք։ Անշուշտ։ Շատ լավ, դե ուրեմն կհանդիպենք, ինձ թվում է շատ մարդիկ երևի թե այսօր։ Կհիշեցնեք ինձ, անպայման, անպայման։ Անպայման, Հակոբն էլ հրավիրված, մեհերի հետ խոսացել ենք, չգիտեմ տենց ինչ կարգավիճակով, բայց ամեն դեպքում հրավիրված ենք։ Սիրով, ինչով կկարողանանք անպայման աջակից կլինենք նաև մակրապատմանը, ոնց որ բոլորը մեր ընկերներն են ու դից բոլորս նույն նավի մեջ ենք, էլի։ Այո, միանշանակ դա այդպես է։ Գնայք, իսկ ներկայանայք, որովհետև ձեր անունը Վարդուհի Օհանյան է գրում։ Հա։ Հա, Վարդուհին կարդակորն էլ չի դաժե ֆրանս վահ է անունս։ Ազգանունս էլ։ Դե լավ, շատ չի վահ է Վարդուհի տենց։ Վահ է Ինչյան։ Մխիթարյան։ Մխիթարյան վահ է, ուրախ ենք շատ։ Նմանապես, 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 ժողով ջան։ Դեր կհանդիպենք իրական կյանքում, ինձ թվում է բոլորի հետ էլ էլի, որովհետև օրինակ գյուղական համայնքներում այդ բիզնես թիմերը արդեն ձևավորվել են, արդեն հասել է մոնետիզացիայի պահը էլի, օրինակ Աշնակում ես երեխաներին առաջարկել եմ, որ իրանք հյուսիս հարավի մոտ են գտնվում, ֆուդ կորտի տարբերակով իրանք ոնց որ իրանք այդ ծրագրերը իրականացնելու գումարը գեներացնել, ոնց որ երեխաների աչքերը փայլում է, իրանք պատրաստ են մենթորական մասով էլ մասնագիտական բան կանենք, կուղորթենք։ Հա, Շիրակի մարզում օրինակ դեգուստանագյուղը ինձ թվում է Խզարյոններից մեկն է, այնտեղ երեխեքը ես համոզված եմ, նույն հյուրատնային տարբերակն ենք դեր մտածում ու հասկանանք, տեսնենք այդ հյուրատունը ասած ձեզ ինչ ֆիշկայա ունենալու է, էլի, բացի թանգարանը, որը որ այդ աղբի թանգարանից տենց չասենք աղբի թանգարան, լավ, որովհետև երեխեքը լավ անուն են արդեն հորինել։ Մի խոսքով, այսինքն դա թափ առնելու եւ պետքա լինելու տենց անընդհատ գաղափարներ գերանրացնել եւ իրականացնել։ Հետո տեսեք, նման հարթակներ, օրինակ այս պահին Awesome-ն է, Awesome-ի մասով խոսենք, բայց իրենց որպես network-ի, որպես փորձագետների ներգրավման մասով անպայման ինտեգրեք, որովհետեւ ասենք բոլորս էլ հասկանում ենք, որ դու կարող ես լավ խոսում ենք, չէ՞, դրա մասին, network-ի մասին, որ կարող ես լավ բան անել, թիմ ունենալ, բայց բոլորս էլ ինչ-որ փուլում ուղղորդման կարիք ենք ունենում, էլի, ոնց որ նշանակ, միանշանակ։ Ոնց որ մտքի կամ խնդրի հետ մենակ պետք չի մնաք, էլի, հիմա մի բանով ես կարող եմ օգնել, մի բանով Տաթևի կամ Մյուսով այնուսը ու ասենք ինչ-որ մի հատ սիներգետիկ process կլինի, էլի, վերջի ասածից միտքը նա է, որ նույնիսկ այս նման հանդիպումները չդիտարկենք որպես այսպես լսեցինք, լավ էր, սովորեցինք, գնացինք, այլ իրա ոնց որ ֆիքսել որպես մի հատ բան, էլի, ուղի նոր ծանոթությունների, նոր մարդկանց հետ շփման եւ այլն։ Միանշանակ կողմ եմ, միանշանակ կողմ եմ, շատ կողմ եմ։ Երկու ձեռքով, ստեղ ֆունկցիա չկա, չէ՞, երկու ձեռք բարձրացնելու։ Կարող եք Zoom-ին առաջարկել։ Ես էդ եմ ասում, էլի, ոնց են ասում, խնդիրն է առաջացնում գաղափարներ, հա։ Ահա, այո, այո։ Այո։ Դուք որպես հաճախորդ իրենց օգնում եք, իրենց սերվիս ավելի բարելավ է։ Միանշանակ հետադարձ կապը ամենակարևոր ուղակներից մեկն է։ Այո։ Ունենք ուրիշ հարցեր։ Դե արդեն սպառվել են բոլոր հարցերը, ամեն ինչ երևի պարզ է։ Կարևորը պետքա գործել, ընկերներ, այդ շատ-շատ կարևոր է, վերցրեք ձեզ վրա պատասխանատվություն, մի վախեցեք դրանից, ոչինչ, արեք ծախողեք։ Այնպես չի, տենց
ես չեմ ուզենա էլի որ ոչ որ այսօրվա մեր հանդիպումը տենց ինչ որ խորհրդի ձևով լինի, որտեվ չգիտեմ, ես էլ դեռ այնքան շատ բան ունեմ սովորելու, ես էլ եմ ձեզանից այսօր ահագին մտքեր ու բաներ վերցրել, ուզում եմ սա լինի ոչ թե խորհրդի տեսքով, այլ գիտելիքի փորձի փոխանակման ու ոնց որ ֆիքսենք, որ ցանկացած բան կարա ստեղծվի մենակ անելու արդյունքում, էլի այդ ոնց որ այս ամեն ինչը լավ է, հետաքրքիր է, այտենց բանա, բայց եթե ինքը չի բանանում, ինչ-որ չի նյութականացվում, կոնկրետ գործողության չի գնում, ինքը հավասարա զրոյի էլի, որտեվ ոնց է, չէ, ասենք նույն, եթե սենց ամփոփեմ, ատոմային ռումբը, չէ, դու իրան կարաս չօգտագործես, կարաս օգտագործես վատ իմաստով, կործանման և կարաս օգտագործես էներգիա ստանալու համար։ Հիմա երեք տարբերակն էլ կա էլի, այս գիտելիքի ստացումն էլ, եթե մենք ոնց որ չենք օգտագործում, ոնց որ ինքը իր արժեքը հավասարվում է զրոյի, կարևորը որ վերցնել ու անել չմտածել էլի, վայ բա կսկա, եթե այս բոլոր հարցերին պատասխանել եք, եթե ինքը իսկապես խնդիր լուծող է, պիտի չմտածես, որ բանը այնպես ամեն չմոռանաք, որ ցանկային բիզնես, ցանկացած բիզնեսը մեծ ռիսկային գործ ունի, դրա համար է որ ասում է մտնենք այդ ազարտի մեջ, էլի մի բան էլ կասեմ, ով ռիսկի չդիմում, ավելի մեծ ռիսկի է դիմում։ Այո, այո, առավել եւս ինձ թվում է մեծ պոտենցիալ ունենք, ես այսօր տենց ինֆորմացիա ստացա, որ Հայաստանի այդ խաղադրույքային հարթակներում օրեկան 1 միլիոն դոլարի խաղադրույք անում, կարելի է այդ մարդկանց հետ աշխատել, մի փոքր ինֆորմացիոն գոնե 1%-ը ուղղորդել լավ գործերի, էլի։ Դե գիտես, այստեղ բանը, ասում եմ, մարդիկ ունեն բան, էներգիա, այդ էներգիան ինչ որտեղ պետքա վատնեն, չէ՞։ Հիմա ինչքան նման հարթակները շատանան, ինչքան տարածվի այս ինֆորմացիան, մարդը ինքը իր տեսակով մի բանով պիտի զբաղվի, չէ՞։ Այո, բան ֆիզիոլոգիականից, անվտանգությունից մյուսից հետո գալիս է այս ինքնաիրացումը։ Ահա։ Հիմա այդ ոնց որ երբ որ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ բաները, սանդղակները բավարարում է, ինքը ավտոմատ հասնում է այդ ինքնաիրացման բանին, այդ բոլորի մոտ առաջանում է, ինչ որ մեկը չի կարա խուսափի դրանից, հետևաբար ամեն մարդ այդ ինքնաիրացման պրոցեսը անում է ելնելով նրանից ինքը ինչ գիտի, ինչ միջավայրում է, ինչ մտահորիզոն ունի ու ինչնա տեսնում։ Հիմա եթե մարդիկ ես իրանց էներգիան պարպում են այդտեղ, որտեղ չգիտեմ, ուրիշ բան չկա կամ չեմ կարող իրաց մոտիվը ասեմ որն է, բայց միշտ կարելի է էլի ուղղորդել, դա պատահական չէ։ Առնվազն կարող ենք ալտերնատիվ տարբերակ առաջարկել, որտով իրանք հաստատ հաղթելու են եւ բոլորըս նույնպես, էլի։ Անշուշտ, անպայման։ Լավ, ես մեծ բավականություն ստացա Եմիջայլոց, կփորձեմ այն որ ասում եմ բաց չթողնեմ, դե կենթանի շփումն էլ մնում է կենթանի շփում, եթե հնարավորություն ընձեռվի միանշանակ կօգտագործենք։ Շատ լավ, ես էլ եմ շնորհակալ Տաթևիկ, եթե ձեզ բոլորին, որ տենց համբերատար, ինչքան ժամանակ է, հա, 2 ժամ տենց ձեր կյանքից ներդրում եք։ Իսկ հիմա բոլորս էլ դրական էմոցիաներով, լիցքերով, մեծ լիցքերով, հիմա ասենք զարյադով գնալու ենք, կպնենք գործի, էլի, իգործ։ Անպայման, իգործ, հա, այդ կարևոր է, հուսամ ոնց որ Տաթևիկի միջոցով կամ կարող եք անձնապես էլ, ոնց որ եթե այս հանդիպումից հետո գաղափարներ ծնվեն, միշտ հիշեք, որ բանը կա network, կա կապ ու այս հարթակը նաև դրա հնարավորությունն է, էլի, գիտելիքի ձեռք նաև այդ վերցնելը ու ամենակարևորը օգտագործելը։ Շատ լավ, հրաշալի, հիանալի ես կասեի նույնիսկ։ Կչարչարենք ես, ինչ ասեմ։ Շնորհակալություն ձեզ։ Բոլորի շատ հետաքրքիր ու պետքական խոսակցություններ։ Հիմա հուսանք, որ բոլորը կանցնեն գործի։ Անշուշտ։ Հաջորդ օսմի ծրագրերում էլ անպայման ես բան հրիպսիմեն գիտի, չգիտեմ, հրիպսիմեին այստեղ շատերը ճանաչում են, թե ոչ, օսմի հիմնադիրներից։ Կներեք ճիշտ, ես չգիտեմ ՕՍՄ-ը ինչա, բայց ուսումնասիրեմ, էլի։ Հա, Տաթևիկ, այստեղ անելիք ունեք։ Հա։
մեր Facebook-յան էջին, չգիտեմ, տեսան բոլորը, չաթում դրել եմ, հիմա մի անգամ եւս հղումը կուղարկեմ։ Դուք մի կմոռացեք, որ ես այդքան էլ թվա ինչ եմ, ես բայց Facebook-ում ձեզ կգտնեմ, էլի։ Հա։ Բայց լինում է, այդ կարևոր է, մենք էլ լիքը, այդ ոնց է, չէ՞, ժամանակակից մարդու կարևոր բաներից մեկը արագ վերցնելն է, էլի, արագ սովորել։ Ես նույնիսկ իմ մոտ միտքը առաջացել նույնիսկ TikTok-ի հարթակը ուսումնասիրեմ, ոնց որ շատ աշխատող հարթակ է, բայց կոնտենտը պետք է լուրջ ֆիլտրել ու ոնց որ այնտեղ լավ կարում է աշխատում։ Օրինակ Հակոբի վերջի վիդեոներից մեկը 120,000 դիտում է ունեցել TikTok-ում, որը որ հետաքրքիր է։ Դե նայեք, էլի բայ եթե ամփոփեմ, լավ ու վատ հարթակ չկա, լավ ու վատ գործիք չկա։ Ես միանշանակ ճտորագրում եմ։ Եթե աշխատող եւ կախված թե դու դա էլի որ գանք ատոմային ռումբին, դու կարաս օգտագործես կորցանես, կարաս օգտագործես էներգիա ստանաս, դրանից մեկն էլ TikTok-ն է։ TikTok-ում լավ կոնտենտ էլ կա, ցավոք սրտի, հետո մարդիկ ոնց որ ավելի շատ վերցնում են այն ինֆորմացիան, որը մենք ոնց որ սքրոլ անող ենք էլի դարձել ժամանակ ից մարդը ոնց որ սքրոլ անող լինի ու բնականաբար մենք նայում ենք ինֆորմացիա, որը որ մեզանից շատ մտածելու, այտենց ուղիղը այսպես ջանելու բանա։ Բնությունից ուղիղին իտերված, որ ասում է ի սկզբանե ընտրել հեշտ ճանապարհներ էլի։ Դա իր ֆունկցիան։ Այդպես է, որ այնտեղ էլ հետաքրքիր կոնտենտ կա էլի։ Հետո TikTok, Muse, իրական կյանքում ոնց է, չի ասենք ամեն մեկս ենք մեր միջավայրը ձևավորում, ֆիլտրում ու ընտրում։ Հիմա մեր տեսակին մոտ մարդիկ էլ կան, չկան, են իրական կյանքում էլ տենց, չի, իրական կյանքն էլ այլի, TikTok, Facebook, LinkedIn, Twitter, չգիտեմ։ Նայում ենք ամեն մեկի հետ մի հատ միջավայր է ձևավորել ու ամեն մեկի հետ շփման մի հատ մոտեցում կա։ Այնպես որ հետո մի հատ բան կա էլի, հիմա ամեն հարթակում լինելը ինքը սենց մի հատ բան է, պատրոնա էլի, որ եթե դու դա կարողանում ես օգտագործես, ոնց որ մի հատ ավել զենք ունենաս, էլի։ Այո։ Մեդիա պայքարի մեջ հատկապես։ Այնպես որ, հա, ու network-ի առումով էլ շատ կարևոր է, եթե եք մեզ Facebook-ում Awesome Nature Armenia-ի աջում հաստատ followers կանք։ Այստեղ ինչ որ Նայնե Ստեփանյանը հարց ունեք, Նայնե ջան։ Չէ, ճիշտ հարց չի, ուզում էի ասել, որ ասեմ Armenia ծրագրին բաղուց հետևում եմ ու ծանոթներից մեջ շատ մարդիկ կան շահառուներ, ինքս էլ անցած տարի աշնանը դիմեցի, ուզում եմ մասնակիցներին ասել, որ եթե ծանոթ անպայման ուսումնասիրեք, ինչով է հետաքրքիր, ես ինքը շատ այդպես նմանատիպ ծրագրեր, դրամաշնորների միշտ ուսումնասիրել ու դիմել եմ, ինչն է հետաքրքիր, որ այդ ժամանակ հատկապես երբ որ ուսումով պետք է քննարկվեր ու հայտարարային հաղթողներին, ինչն է հետաքրքիր, որ այդպես ժամանակ ինչ մտածում ես, որ ժյուրին պետք է խիստ լինի, ոնց անես, որ սխալ դուրս չգաս, բայց այնքան հավես հաճելի է, որ այդ ամեն ինչը ուսուցողական նպատակ ունի, ասում են, որ ես քո ծրագիրը չանցնում եւ վերջ, այլ այնքան ուղղություն են տալիս, այնքան խորհուրդներ են տալիս, այնքան գաղափարներ առաջ, այնքան այսպես չգիտեմ, ուզոտ մոտիվացիայի առումով, չէ, այլ իրոք գիտելիքի, որ ընդամենը դիմել ես ծրագրի, բայց քեզ ավելի շատ են ուղղորդում ու ավելի շատ բան ես սովորում։ Այնպես որ եթե հնարավորություն ու գաղափարներ ունեք, անպայման։ Այո։ Շատ ուրախ ենք, որ այդպիսին է եղել ձեր տպավորությունը, իրոք ծրագրի իմաստը նաև համագործակցություն, նոր կապեր ստեղծելն է անգամ մեր դիմորդների միջև, որպեսզի իրար ծանոթանան, միգուցե միասին աշխատեն, ու մեր Հայաստանը մի քիչ ավել լավ առաջ ընթաց ապրի, այսպես ասած։ Դե նաև, որ ասմա բան հնարավորություն ընձեռնել է, ասեմ, իրականում, քանի որ շատ տարբեր մարզերից էին, նաև Երևանից էին, Վահեն էլ նշեց, ամսի 29-ին Երևանում, կխնդրեմ նաև, եթե Տաթևիկը դեմ չի լինի, այստեղ էլ դնենք, դուք կարող եք կապվել ձեր ամեն համայնքում կան համակարգողներ, ամսի 29-ին Elite Plaza-յում բավականին մեծ միջոցառում ալինելու, հզոր համայնք, նպատակը տարբեր մարզերից
շուտ 300-ից ավել երիտասարդներ կգան, այստեղ կլինի networking, հետաքրքիր դասախոսություններ կլինեն անձի, կարիերայի աճի, մոտիվացիայի վերաբերյալ, շփումներ կլինեն, անպայման փորձեք ներկա լինել, մասնակցել, սա եւս ոնց որ լավ հնարավորություն է կապեր online-ելու, գիտելիքներ ստանալու, հետո նոր մտքեր գեներացնելու մասով, ինչի՞ չէ։ Կամ որ Facebook-ով որոնեք հզոր համայնք կամ ուսանողի տուն, հզոր միտք կբերի։ Բավականին շատ ինֆորմացիա։ Այո, այո, Նայնե ջան, ձեր ուղարկած հղումը ճիշտ է, հենց այդ միջոցառման մասն է։ Հուսամ շատերի տենտեղ կտեսնեմ, դե հիմա շատերի դեմքը չեմ տեսնում, դուք իմը տեսնում եք, դուք կհիշեք, կմոտենաք, ես չեմ, բոլորինը չեմ տեսնում, այդպես։ Եթե ուրիշ էլ հարցեր, վերջնական ինչ-որ խոսքեր, կարծիքներ, առաջարկներ, եթե չկան, այսքանով վերջացնենք։ Շնորհակալություն բոլորին, բոլորի գաղափարներին ու ծրագրերին, բարի ընթացք։ Զովինար ջան, քեզ էլ շատ շնորհակալություն այս երկու ժամ ոգեշնչելու եւ լավ խորհուրդներ տալու համար։ Ու հուսամ կդառնան գործեր եւ դեպի լավը կգնա։ Սյուզի ջան, ահա, ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ծովինարին, Տաթևիկ ջան, ձեզ մեզ անխափան հարցակը դրամադրելու համար։ Ծովինար ջան, շատ հագեցած վեբինար էր, շատ ուրախ եմ, կուզենամ, որ հաճախակի կրկնվեն, ես էլ կփորձեմ բաց չթողնել։ Սիրով, սիրով, Սյուզի ջան, բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մինչև ամսի 29-ը ում հետ կհանդիպենք այնտեղ։ Այո։ Ու հետևեք մեր էջին, որ հաջորդ վեբինարների մասին էլ տեղյակ լինեք, ամեն անգամ տարբեր մարդկանց հետ է։ Շնորհակալություն, ստեսություն բոլորին։ Ստեսություն։ Ստեսություն։